Բարև ձեզ, Փաստին ֆոն շարունակում է իր աշխատանքը, հետևում եք իրադարձությունների զարգացմանը, վաղ առավոտից արգելափակված են մի շարք փողոցներ Երևանի կենտրոնական և ոչ կենտրոնական, ընդդիմությունը սկսել է, կավիճի շարունակում է իր անձնազանդության ակցիաները, ըստ տարբեր տեսանյութերի Երևանի պետական համալսարանի լսարաններն են դատարկ, Սաղաթելյանը նշում է, որ ուսանողներն են միացել, ինչ է կատարվում, ինչ ներքաղաքական պրոցեսներ են մեր երկրում տեղի ունենում, փորձելու ենք այս մասին հասկանալ Հայագետ Հայկազուն Ալվարդյանի հետ, ում եւ սիրով ներկայացնում եմ բարի ձեզ։ Բարի ուշ։ Շնորհակալություն, որ կարողացաք գալ տաղավար եւ հիմա զրուցելու ենք պարոն Ալվարդյան, ընդհանուր այս առավոտից տեղի ունեցողի մասին ձեր գնահատականը։ Այսինքն, փաստորեն սա առավոտից տեղի ունեցողը երեկվա իրադարձությունների ուղղակի տրամաբանական շարունակությունն է, ինչի իմաստով։ Բռնապետական երկրում սովորաբար, երբ ժողովրդին զանգվածների այդ պահին չի կարող բռնապետությունը պատասխանել, երբ որ նվազում են, այսինքն չակերտյալ թուլանում, այսինքն եթե 50,000-ի փոխարեն, երբ արդեն 50,000-ի փոխարեն հրապարակում 500 մարդ է կամ 1000 մարդ, նրանք անցնում են այսպես կտրուկ գործողությունների։ Իրենց քաջությունը սկսում են անձն ժողովրդի կանանց երեխաների վերջ ցուցարարների հետ ցույց տալ։ Ինչը որ մենք այսօր տեսնում ենք, շատ բիրտ վայրենի միջամտություն, մարդկանց խոսքը, ազատ խոսք արտահայտելու ցույցերի, իրենց տեսակետ արտահայտելու իրավունքների շատ կոպիտ խախտում, որ նորություն չէ։ Արդեն մենք որ երրորդ անգամ է այս իշխանություններով դա տեսնում ենք։ Իրենք ուղղակի գիտեն դա ինչ է, որովհետև իրենք երբեկան իշխանության իրենց նկատմամբ բռնիուշ չգործադրվեց։ Երբեք։ Մի թեթև ոստիկանները փորձում էին ճանապարհը, իրենց ճանապարհը փակել, բայց չէր ստացվում, ոստիկանների հետ շատ լավ էին իրենք, ոստիկանները իրենց նկատմամբ շատ մեղմ էին, նրանք հանգիստ եկան իշխանության։ Ես երեկ լսում էի եսը, Նիկոլ Կոչեցյալը, ինչ է դրա խոսքը, պատահաբար հերոստացույցը թերթում էի, խոսում էր, թե հերած խոստ էի թերթում, մի նախադասություն, երկու նախադասություն եմ հիշում, ու շուր տվի, որովհետև ես դրա ձայնից ալերգիա ունեմ, ինքը ես միտք դեր ասում, երբ ուշ չենք գործադրում, նրանք մեր հանդուրժողական, մեր կեցվածքը, ես մոտավորապես դիտում եմ որպես ուժի բացակայության կամ թուլության նշան։ Սա բոլոր բռնապետների բնորոշ արտահայտություն է, երբ ուշ չենք գործադրում, դիտում են թուլության նշան, ուշ չի գործադրում միայն ուժեղը, երբ ինքը վստահ է, որ ինքը ճիշտ է և իր ժողովրդի դեմ ուշ չի գործադրում, փորձում է ժողովրդի երկխոսությամբ կամ բացատրելով հասկացնել, կամ եթե արդեն տեսնում է, որ ժողովրդը չի հասկանում, ինքը հասկանում է, որ մի բան սխալ է, ուրեմն ինքն է սխալ, ինքը չի հասկանում, երկու բևեռներից մեկն ու մեկը հաստատ չի հասկանում, հիմա եթե դուրս են եկել տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր շրջաններում էլ ամենուր դուրս են եկել մարդիկ, որ ասում են դու պիտի գնաս, և նա չի հասկանում, որ պետք է գնա, արդեն այսօրվա գործողությունները դառնում են անխուսափելի, դու պիտի գնաս ասում են ոչ թե նրա համար, որ իրենց դուրը չի գալիս, ընդ որում ասողներ են մարդիկ են, որոնք իրեն իշխանության են բերել, հիմա ելել ասում են դու պիտի գնաս, որովհետև իրենք հիասթափվել են, ասողների մեծ մասը դրանք են, որովհետև դրանք տեսան հայրենիքի կորուստ, տեսան հազարավոր երիտասարդների կորուստ, տեսան արժանապատվության կորուստ, տեսան ուժի կորուստ, տեսան թե ինչպես թուրք-ադրբեջանական քոչվորները մեր սահմանները են թափանցել և արդեն ծաղրում, ձեր են առնում մեզ և սպառնում են ոչնչացնել նաև այս մնացածը, այս ամբողջից հետո այդ նրանից սրանցից խաբված մարդիկ ելել ասում են դու պիտի գնաս սխալ ես, բայց իրենք դեռ չեն ավարտել իրենց գործը, դրա համար այս բաները ինչ որ ասում ես։ Պարոն Ալվարդյան, տեսեք, Իշխան Սաղաթելյանն ասաց, որ չգիտեմ ճիշտ է թե սխալ, որ մարզերից են ոստիկաններ բերել Երևան, արձակուրտում գտնվողներին են հետ կանչել, նու մենք մեր երկու տեսանյութ տեսանք, թե ոնց են քաց ուղակի ոտքով և բռունցքներով հարվածում ցուցարարներին, դա խայտառակության գագաթնակետն է ուղակի, ոնց կարելի է ասենք նման բան այն դեպքում, երբ մարդը ուղակի նույնիսկ եթե անձնազանդության ակցիա է իրականացնում, լավ, բերման ենթարկելու ձևը շնորհքել կա։ Այսինքն սա կներեք, այն բացի են ձեր ասած այդ բռնապետական նկարտումներ ունեցողի, հա, համակարգի առումով ինչի վկայությունը,
Համակարգառումով սա բռնապետական համակարգի կայացում է։ Չէ, այսինքն այն կրիտիկական զարգացումը դուրս եկել, որ չէ, ընդհանրապես այդ բառը շատ է ճիշտ, այն զանգվածը դեռ չի դուրս եկել, որ կարող է եւ դուրս գա։ Հետեւաբար, բայց եթե դեմը չառնեն դուրս կգա։ Իրենք հասկանում են, որովհետեւ իրենք էլ մի քանի հոգով չէ սկսեցին, աստիճանաբար աճեց եւ մի օր տեսան իրենք էլ զարմացան, թե այ քեզ բան։ Էս ինչքան շատ կողմնակիցներ ունեն։ Նրանք դեռ այն ժամանակ չէին գիտակցում, որ դրանք իրենց կողմնակիցները չան։ Դրանք Սերժ Սարգսյանի եւ իր վարչախմբի հակառակորդներն էին։ Այդքան տարիների կուտակված զայրույթի, անարդարությունների դեմ դուրս եկածներն էին։ Հիմա սրանք հասկանում են մի բան, որ նույն գործընթացն է։ Այս ձնագնդին գնալով մեծանում է։ Եթե այս կեսից այս քանի դերես շատ մեծ չի, չկասեցնես, կունենան նույն պատմությունը, ինչ ունեցան։ Հիմա դրա համար նրանք անմիջապես անցել են նույնց վերջերս կարծես լրել էր։ Խոխորտանք բան կար, բայց այսինքն կեղծիկների տոկոսը իջել էր ֆեյքերի։ Հիմա այնպես է, բացի շրջաններից բերված ոստիկաններից, բացի արցակուրտից բերված գուցե պահեստայինների էլ զորակոչած լինել է օրերին, բացի դրանից նրանք նաև զորաշարժի են ենթարկել իրենց ֆեյքերի այդ ինչ են ասում գրասենյակները։ Եվ ինչ սուտ ասես, նայես ստորության է հաստ, որտակ ասենք Արցախից զենք են բերում, ցուցարարների մեջ զինված մարդիկ կան, վախի արտահայտություն է սա, ժողովրդին վախեցնելու վերջին ճիգերն են, այնպես հաստակ գլուխ մի երկուսը ունեն, բան այդպես էշեշ բաներ են դուրս տալիս, կներեք այսպես բարեր ասելու, որովհետև իրենք ավելի ընդունակ չեն, բայց նաև պակտային ամբողջ ազգը Երևանից այսօր տեսնում է, թե ինչքան ժողովուրդ է հավաքվել, ցույց են տալիս նախնական հավաքվածներ, մի քանի 100 կամ 1000 մարդ, ասում են այսքանն է ընդամենը, այսինքն ակնհայտ սուտ, որ ժողովուրդը գիտի, բոլորի հեռախոսի մեջ չկա, հիմա բոլորը հերոստացույցը գրպանում ման են գալիս, իրավիճակին տիրապետում են, այսինքն երբ ես տեսնում եմ նման ստեր, տեսնում եմ, որ սրանք զինանոցը սպառել են, այսինքն կրկնում են նույնը, ակնհայտ խապել, երբ որ ժողովուրդը քեզ հավատում է, իրեն հավատում է, երբ ակնհայտ խապում էին, ասում էին այս Պողոսը ունի 5 միլիարդ, մյուսը ունի 10 միլիարդ, բոլորին քյաբաբար քյաբաբ հետ ենք բերելու, բոլոր թալանվածը, այս մեկը այսը գողացել, այս մեկը այսը թալանել, ժողովուրդը չէր ասում փաստաթուղթ ցույց տուր, քանի որ ժողովուրդը ինքը նույնպես անարդարությունների զոհ էր եղել, ինչ ասում էին հավատում էր, բայց հիմա գիտեմ, թե նույն վիճակն է և դարձյալ ինչ ասես ասում են, բայց արդեն ոչ ոք չի հավատում, ոչ ոք, հիմա իրենց վախը դա է, իրենք էլ են հասկանում, որ իրենց ոչ ոք չի հավատում իրենց մի փոքրիկ խմբից և դեռևս ասենք հոգեկան խանգարումներ ունեցող և այլն այդպես ծնված մարդկանցից, որոնք ի վերջո շատ չեն կողմնորոշում քաղաքականության մեջ, օրինակ տեսակ չէ, մեկը գրել է Հիսուս Քրիստոսը, մեր Հիսուս Քրիստոսն է, եկեք աղոթենք իր համար, բան, այսպես մարդիկ դեռ կա, որ ազգի մեջ չկա, հոգեկան հիվանդների մի զանգված կա, և այդ զանգվածը դժբախտաբար ոչ միայն խորհրդարանից ու կառավարությունից դուրս է, այլ իր մեծ մասով նաև խորհրդարանի կառավարության մեջ է, ինչպես տեսնում եմ խորհրդարանի և կառավարության անդամների արձագանքներից։ Պարոն Ալբերտյան, հանդիմությունը նշում է, որ գնալու է մինչև վերջ, իշխանությունն էլ շարունակում է իր նայել է գնալու մինչև վերջ, ոնց, ինչ կանխատեսումներ ունեք, ինչ փուլում ենք ու ինչ եք սպասում, նույն տեսակ կանխատեսումները սովորաբար անում են ելնելով իրավիճակից կամ իրենց ապրումներից, զգացումներից, չէ, հիմա այդպես որ մոտենանք, կարող է ինչպես ինչ որ մտածում եմ ասում եմ, բայց ես ուզում եմ մի ուրիշ հանգամանքի ստելնել, տես հիմա մենք փաստեցինք քո հարցի առիթով, որ ում ասես բերել լցրել են, նաև փակ դիմակով, փակ դեմքերով դիմակալով ոստիկանա, թե ովքեր են, սա նշանակում է, որ այս տարիների ընթացքում Հայաստանում միակ ուժը, որ ուժեղացել է, մեծացել է, շատացել է և աշխատավարձը շատացել և տեխնիկական միջոցներն են շատացել, ոստիկանությունն ու հատուկ ծառայություններն են, որոնք սպասարկում են այս իշխանությունների ֆիզիկական անվտանգությունը, վերջը սպասարկում են նրանց անվտանգ կյանքը, հիմա եթե մի իշխանություն, մի քաղաքական ուժ իշխանության գալուց հետո ստեղծում է միայն իրեն պաշտպանող ուժ, նշանակում է նա չի պատրաստվում իշխանությունը հենց այնպես սիջել, տրամաբանությունը սա է ասում,
Հիմա ասվես ինչ կանխատեսում։ Ես Չէ, կներեք, ասում եմ Սաղաթել, ասում եմ Վաղացյանը, ասում եմ Փաշինյանը միջև հրաժարական չտա, չի ավարտվել այս ամենը։ Անտեղ էլ նշի որ նշաններ կա։ Հա, հիմա նայեք։ Վանեցյանը օրինակ ինձ զարմացնում է, փորձառու մարդ է, չէ՞։ Տեսականորեն ճիշտ ասում, մինչև Հոսիպյանն էլ է։ Հոսեն նախկին ոստիկանապետը ելնել ճանապարհ է հիմա փակում, չէ՞։ Հիմա տես ասում եմ, մինչև չտա չի ավարտվի, տեսականորեն ճիշտ է։ Մինչև չտա չի ավարտվի, բայց եթե չտա ինչպես կավարտվի, սա է խնդիրը։ Որտեղ նա, մենք արդեն մի անգամ տեսանք, որ նա վճռականորեն մի բան ասաց եւ արեց։ Կամ հայ ես կլնեմ, կամ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չունենա։ 4 տարի առաջ ասաց եւ արեց։ Հիմա ինչ կանի նույն վճռականությամբ, քանի որ նա նրա քայլերի մեջ միշտ չէ որ ես բանականություն եմ տեսնում, միշտ չէ որ պետականամետություն եմ տեսնում, պետականության պետության հոգսով ապրող մարդու եմ տեսնում, ավելի շատ իշխանությունը պահող մի բռնապետի եմ տեսնում։ Վստահ չեմ, որ հանգիստ կավարտվի, շատ մեծ է հավանականությունը, ես իմ դիմադիր ընկերներին էլ եմ ասում, շատ մեծ է հավանականությունը, որ այս մարդը ինչպես արյունով մտավ քաղաքական ասպարեզ, այդպես էլ արյունով կգնա քաղաքական ասպարեզից, իսկ նրա քաղաքական ասպարեզ մտնելը մարտի 1-ով նշվեց, մինչև այդ ինքը ինչ-որ խակուսացության խամաչիկ երկրորդական դեմք էր, բայց մարտի 1-ին մտավ համազգային, համահայկական քաղաքական ասպարեզ իր ընկերների հետ, Ալեքսան Արզումանյան, Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարությամբ եւ այլ բիկադիսի հետ, թափելով հայերի արյունը Երևանի փողոցում ինքը, եւ հետաքրքիր է, որ գնալուց առաջ, հիմա արդեն իր հեռանալուց առաջ, դատախազությամբ, գիտեք, դատարանով եւ այլն, ինչ արեց, իր վրայից հանեց այդ մեղքը, հիմա դատարանը որոշել է, որ այն ինքը չէ հանցագործ որպես նստեց, որպես մեղավոր եւ հանցագից այս գործողությունների եւ կազմակերպիչ մարտի 1-ի, հիմա դատարանի որոշմամբ ինքը իր վրայից այդ մեղքը հանված է, ինքը արյունով եկավ, իրեն թվում է, թե եթե թղթի վրա գրեց, որ արյուն չկա, արյունը ինքն իրեն կլվացվի, չէ, այսպիսի մարդը վտանգավոր է, նա նորից հակված է ուրեմն վտանգավոր քայլերի, ես դա տեսնում եմ ոչ միայն իր արտահայտարարություններում, այլ նաև իր ամբողջ թիմի ճղաձիկ վերջին այդ ճղաձկությունների եւ գալարումների մեջ։ Ինչ նշանակում, այդ ո՞նց եք տեսնում այդ գալարումները, ինչ կերպ արտահայտվում, մեկ եւ երկրորդ, ինչ նշանակում արյուն թափել։ Արյուն թափել շատ պարզ, օրինակ շատ հավանական է, որ ինչպես ինքը ժողովրդին տարավ խորհրդարանի վրա, չէ՞, դրա շրջապատեց, այս անգամ էլ ժողովրդը խորհրդարանի վրա գնա, կամ կառավարության, այն ժամանակ նա չի զլանա հրաման տալ, կրակ բացել ցուսարարների վրա, չի զլանա, հասկանալի է, նրանք, նա իր հոգևոր հայրը Լևոնը նման բանը շատ են սիրում, չեք հիշում իր դասիարակ Լևոնը ինչ ասաց, 10 հոգու սպանել էին, ասաց հոգիս փառավորվեց, հիմա այս գիշեր ես հանգիստ քնեցի, սրանց համար, գիտեք, վամպիրի համար արյունը կյանքա, չէ, ուրիշի արյունն է վամպիրին կյանք տալիս, այս վամպիրներին, այս քաղաքական վամպիրներին, որ ազգի էներգիայով արյունով են սնվում, նման բան պետք է, վամպիրներ չէին, որ 5000 երիտասարդի կյանք արյան գնով արեցին այն, ինչ իր խոստովանությամբ առանց դրա կարելի էր անել, չէ, ասած առանց պատերազմի նույն արդյունքին կարող էինք հասնել, բայց քանի որ իրենք չեն կարող առանց արյան, առանց կոտորածների, առանց ողբերգությունների իրենց գոյությունը երկարացնել, գնացին այդ քայլին, ինչ է ասում նա, ասում է, եթե այն ժամանակ տայի դավաճանպ պետք է ասեին, իսկ հիմա ինչ են ասում, կարող է հիմա հրեշտակ են ասում, իհարկե հրեշտակ ասող էլ կա, մի քանի հոգեկան հիվանդ գրում են իրեն Հիսուս Քրիստոսի հետ էլ են համեմատում հրեշտակ, աստուորդի, այո, բայց իրականության մեջ մենք տեսնում ենք, որ ժողովուրդը իրեն դավաճան է ասում, չէ, իհարկե դեր ժողովուրդը մեղմ է ասում։ Պարոն Ալբերտյան, լավ, իրենք բազմաթիվ անգամ ասել են նույն Փաշինյանը, որ տեսնենք այն զանգվածները, որոնք մերժում են մեզ, հա, ոնց որ մենք մերժեցինք Սերժ Սարգսյանին, մենք սուսուփուս կհեռանանք, հիմա ինչն է պահում
Pașinյանին է տածել։ Չէ, դա դեմագոգիկ արտահայտություն է, պոպուլիստական արտահայտություն, դու ինձ լավ գիտես։ Բայց հա, հասկացա, բայց չէ որ, այսինքն ինչ է, ստացվում է որ ստել են։ Այո։ Այսինքն ոչ թե ստել են, միայն ստել են։ Լավ, հիմա ի՞նչն է հույսը, որ ավելի լարվի, ավելի չէ որ մի քիչ հերատես գտնվելով միայն Սերժ Սարգսյանի մասի չի խոսքը, ընդհանրապես քաղաքական գործիչը տեսնում է, որ դուք էլ նշեցիք, ցենագնդի էֆեկտ է ունենալու։ Այո, այո։ Այսինքն ինչքան քացով խփես, այնքան մարդը նայելու է, այն որ չի ուզում դուրս գա, կատաղելու է դուրս գա։ Գիտես, դա հավերժական հարց է։ Երբ որ նայում ես պատմության մեջ այդպիսի դեպքեր շատ, օրինակ Ներոնը։ Կա հույսները, որ վախենան դուրս չգան, բայց Ներոնը եկել էր Աբստամբությունը ելել էր։ Եկ մտել էին իր պալատը, նվաճել էր Ներոնը, վերջի Վարկյանին հույս ուներ, թե մի հրաշք կկատարվի և ինքը կփրկվի։ Բոլոր բռնապետները իշխանությունը շատ դժվարությամբ են կորցնում։ Այն մարդը, որ չի հասկանում իր հեռանալու ժամանակը, նրան ժողովուրդը բարձրացնում և հեռացնում է, այդ հեռացումը տարբեր ձև կլինի։ Ասում ես, ի՞նչն է բանը։ Նա եկել է իշխանության, նա չի եկել Հայաստանին ծառայելու, նա եկել է իշխանություն ունենալու Հայաստանի վրա։ Հասկացա։ Ինչպես կտա այն, որ եղել է իր ամբողջ կյանքի երազանք ու նպատակը, հիմա ձեռք է բերել, բայց կամավոր հանձնի, դա բացառվում է։ Օրինակ, օվկիանոսի մեջտեղում մեկը նավը խորտակվել է, նավը խորտակվել է, նավից անկել են մարդիկ ծով, այդ մարդիկ ոչ են ասում, լավ փրկություն չունենք, արի սուզվենք, մինչև վերջին ուժի դա այլ բան է, չէ, դրսևորու նշույլը պայքարում են, որ չսուզվեն, չէ, բայց չէ որ նա կյանքը արժենում, չէ, նա իր կյանքն է փրկում, սա էլ իր իշխանությունը, բայց իշխանությունը շատ հաճախ ավելին է, քան կյանքը պատմության մեջ, գիտես, քաղաքականության մեջ մարդիկ իշխանության համար կյանքեր են զոհաբերում, հաճախ նաև իրենց կյանքը, հաճախ նաև իրենց կյանքը, հասկանում են, ելնում են անհույս պայքարի, իշխանությունը պահելու համար մահանում են, զոհվում են։ Այսպես սա Փաշինյանի համար լինել չլինելու հարց է։ Այո, Փաշինյանը եթե իշխանությունից հեռացավ, անմիջապես գնալու է դատարան, նա դա գիտի։ Անպայմանորեն նա գնալու է դատարան, կամ ասում է ինձ կտանեն, կամ ասում է նա ինձ կտանի ԶԱԳՍ, կամ ես նրան կտանեմ ԶԱԳՍ, կամ նա ինձ դատարան։ ԶԱԳՍ չկարողացավ տանել, ժողովրդի և նրա միջև այդ սերը սիրո ակտը չկայացավ, ժողովուրդը չհավատաց նրան, մնում է դատարանը, երկուսից մեկն է, և ժողովուրդը իրեն ժողովուրդը հո չի թողնելու է անպատիժ, բոլորը դատ են պահանջում, այս ամբողջը եթե մնաց անպատիժ, հայոց պետականությունը կփլուզվի, պետք է դատվի ընդ որում ոչ միայն ինքը, ինչ Քոչարյանը ժամանակին չարեց, ելնելով երկրում ներքպետական իրավիճակից, չէ, խարխուլ, փլուզվող, ինչ Քոչարյանը չարեց, ՀՀՇ-ի նկատմամբ քաղաքական գնահատական չտվեց, որ անպայման դատեր էր հանգեցնելու։ Արվելու է հիմա ընդ որում ոչ միայն իր նկատմամբ, բոլորի նկատմամբ, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, բոլոր այն անձանց և ուժերի, որոնց գործողությունների հետևանքով մեր պետականությունը կանգնել է փլուզման եզրին, այսքան թուլացել է և կորցրել է մեր հայրենիքի 1/4-ը։ Բոլորը պատասխան են տալու և ընդ որում ես կարծում եմ, թե Գերագույն գլխավոր հրամանատարը չի դատվելու քաղաքացիական դատարանով։ Նա, քանի որ Գերագույն գլխավոր հրամանատար է և իր ինքը պատերազմի ժամանակ է իր մեծագույն կորուստները թույլ տվել և հանցանքները կատարել, նա պետք է ռազմական տրիբունալով դատվի։ Իսկ ռազմական տրիբունալի մեջ կարծեմ մահապատիժ կա, այնպես հույս չպետք է փայփայել, թե գիտեք, մեզանուն ցմա բանդարկությունը։ Ես ինչ դաժան բաներ եք ասում։ Չէ, սա իրականությունն է։ Սա իրականությունն է, ժողովուրդը տեսնում եք ինչ է ուզում իրենից, ես տեսել եմ իրեն ձայն տվողների, մե հարևաններ, ծանոթներ, ընկերներ շատ կան, չէ, մոլագար, այսպես իր պաշտամունք ունեցող մարդիկ, որոնք իրենց ընկերների հետ, ինձ հետ, մեզ հետ կապերը խզում էին միայն նրա համար, որ մենք իրենց վրա զարմանում էինք, այդ տղահու չէ խելագարվել, ես ում հետևից եք գնում։ Հիմա որոշ դարձյալ շատ վտանգավոր բան է, նույն մոլերանդությամբ դուրս են եկել Նիկոլի դեմ, այսինքն հիասթափությունը նրանց ինչքան է եղել, հիմա նայի Նիկոլի հետևից չգնացողները շատ ավելի հանդուրժողական կարող են լինել, քան նրանք, որոնք գնահավատացել են Նիկոլին և հիմա հիասթափվել են նրանից, սրանք մոլերանդ կերպով ուզում են տեսնել այս վարչախմբի վերջը և սրանց պատիժը։ Ես դրանցից մի քանիս հետ ասել եմ, որ հարցազրույցների մեջ ֆեյս իմ գրություններում ասում եմ, որ պետք է դատ լինի, ինձ ասում եմ ոչ, ոչ մի դատ,
Այդ տղա բա ի՞նչ լինի։ Ինչ, այսինքն ի՞նչ, ուզում եք գնացբանել, ինչով եք տարբերվում, այսինքն դուք դառնում եք բարբարոս։ Դատն է մեր փրկությունը, Արտակ ջան։ Դատ ոչ միայն մի անձի, այս ամբողջ երևույթների, այս քաղաքական թիմի, սրանց հովանավորների, երաշխավորների, նաև սրանց աջակից Արտակին ուժերի, պետք է դատը երկար, դրանց հանցանքները նույնպես վերազգի դեմ, պետք է դատախազությունը բացահայտի և նրանց նկատմամբ նույնպես վճռվի։ Զովաս տղերքի ծնողները դատախազություն քանի հատ հայց են ներկայացրել։ Այո, դա ճիշտ է, դա արդար պահանջ է։ Եթե իրավապահ համակարգ կա, չէ, դա արդար պահանջ է, բայց այս ընթացքում չի լինի, որովհետև եթե պատերազմի գործով, այսպես ասենք, մեկը դատվեց, այդ մեկի դատը տարածվելու է բոլորի վրա։ Հասկանալի է, Գերագույն գլխավոր հրամանատարը չի կարող հեռու կանգնել այդ ծնողի որդու մահվան պատճառից։ Հասկանալի է, նա է որոշում ամեն ինչ, մանավանդ պատերազմի ժամանակ։ Այսինքն նրա ուղղակի հրամանատարը մեղավոր չէ, կարող է նայել մեղավոր է, մեղավոր է Արտակին քաղաքականությունը, որի պատճառով մենք զոհեր ենք տվել առելի։ Մեկի դատը իր հետևից քաշելու է բոլորին, դրա համար նրանք համախմբվել են, այսին շատ են համախմբված, շատ համախմբված հիմա պայքարում են ժողովրդի դեմ, առաջ համախմբված պայքարում էին հանրապետական վարչախմբի դեմ, հիմա առավել համախմբված, որտեղ այն ժամանակ, այսպես ասենք, բան չունեին կորցնելու, գտնելու բան ունեին, կորցնելու չունեին, ուզում էին իշխանություն, հիմա կորցնելու շատ բան ունեն, եւ իշխանություն, եւ ահռելի ունեցված, եւ այն հնարավորություններ իշխանության միջոցով, որ ապահովում է այդ ունեցվածը։ Ավարտում ենք մի քանի րոպե իշխանության մասով, ամեն ինչ պարզ է, ընդդիմությունն ինչ կարող է անել, ճիշտ է գործում արդյոք, եւ հաջողության գրավական է այդ լիդեր չլինելու ընդգծված այս հանգամանքը։ Տես, հիմա շատ բարդիկ ասում են, լավ, գնանք այնտեղ, ով է, ում ենք բան աջակցում, Քոչեյանին, Սերժ Սարգսյանին, Վանեցյանին, Դաշնակներին, ում։ Ճիշտ ես ասում, այդ խնդիրը կա, հիմա ժողովրդի մեջ խոսվում է, ինձ էլ են ասում, հապաղելու մի բան էլ դա է, հա, թե լավ ասեք մեկին, սովորաբար շարժումները միշտ առաջնորդ են ունենում, այդպես առանց առաջնորդի շարժում դժվար է պատկերացնել, մեր ժողովուրդը հիմա պահի նրբությունը չի հասկանում և չի էլ կարող հասկանալ և ավելորդել է բացատրել, հիմա չեն հասկանում, գիտեք ժողովուրդ կարևորը սրանցից ազատվելն է, լավ ասում է, հետո, հետո, օրինակ մարդիկ կան, որոնց գալը վերադարձը ժողովուրդը չի ուզում, օրինակ նրանք կարող է վախենան, որ նախքին այս ինչ իշխան, օրինակ իմ համոզմամբ, ես լրիվ համոզված եմ, իրեն իշխանության բերած, Նիկոլին իշխանության բերած քաղաքական ուժը կամ ուժերը և քաղաքական մի շարք գործիչներ, որոնք կամա թե ակամա ուրեմն բերեցին Նիկոլին իշխանության կամ պատճառ եղան, որ Նիկոլը գա իշխանության, ժողովուրդը երբեք չի ուզենա, որ նորից դրանք վերադառնան, ասում են, չէ՞, դա մենք չենք ասում, դրա համար նման թյուրիմասություններից խուսափելու համար գուցե ժամանակն է, որ իմ կարծիքով առաջնորդի կամ ստվերային կաբինետի անունը հրապարակվի ժողովրդին, ժողովրդը ասում է, ով տեսնեն ինչա լինելու պատճառը, այո, ժողովրդը ուզում է ինչ-որ բան էլ տեսնել, կամ մի զանգված կա, որ հավատում է, օրինակ դաշնակցականները, հետո շատ ուրիշներ, որոնց ես ճանաչում եմ, ասում են, նախ կարևորը հայրենիքը փրկելն է, հետո ընտրությունների ճանապարհով, օրինական ճանապարհով մենք կգնանք, կտրենք խորհրդարան, որ քաղաքական ուժը, որ հաղթեց ընտրություններում մեծամասնություն եղավ, բնականաբար ինքը կառաջադրի իր թեկնածուին, հասկանալի է, որ քաղաքական ուժերը ունեն թեկնածուներ, բայց այսօր ըստ երևույթին քաղաքական ուժերի միջև չկա այդ համաձայնությունը, կամ նույնիսկ չի էլ քննարկվել այդ հարցը նախապես ինչ-ինչ պարակտումների փոխմբռնումը չկործնելու համար, չի էլ քննարկվել այն հարցը, թե ում են ուզում վարչապետ, սա էլ կա, բայց ես կարծում եմ, որ եթե լիներ ընդգծված առաջնորդ մեկը, ոչ թե մարդիկ, որոնք իսկապես կուսակցությունների ղեկավարներ են, գուցե ընդգծված առաջնորդ դառնան, եթե հայտարարվի, որ սա է լինելու,
Այն ժամանակ ուրիշ հնչեղություն կունենա այդ մարդը։ Իսկ երբ որ դա բոլորից մեկն է, ասենք 5-ից մեկն է կամ 10-ից մեկն է, այդ հնչեղությունը չի ունենում։ Իսկ մեր ժողովուրդը սովորում է, բոլոր ժողովուրդները սիրում են տեսնել ով է առաջի դեմքը, որ ըստ այդմ ուրեմն կարողանան պատկերացում կազմել, նույնիսկ առանց հասկանալու։ Օրինակ մեր ժողովուրդը սովոր է գոռալ, չէ՞, հիշում ես, Լևոն, Լևոն, հետո Նիկոլ, Նիկոլ, հիմա էլի մեկի անունը ուզում են, որ գոռան, և սա վատ է, ժողովուրդը պետք է հասկանա, որ ում անունը տվեցին, կրակն ընկանք, հիմա երևի ժամանակն է, և երևի ընդդիմությունը ճիշտ է անում, թեև ժողովուրդը ուզում է առաջնորդ, սովորաբար միշտ դիտում է, երևի նաև ընդդիմությունը ճիշտ է անում, որ անուն չտա, որ հետո նույն կոտրաստ աշտակի առաջ չկաննի։ Շնորհակալություն, պարոն Ալվարդյան։ Հերթական անգամ հետաքրքիր արձանագրության համար հայագետ Հայկազուն Ալվարդյանն էր Fast-Info-ի տաղավարում, խնդրու առարկան մեր կյանքը Հայաստանում ներքաղաքական պրոտեստները։ Շնորհակալություն ուշադրության համար։Բարև ձեզ, Fast-Info-ն շարունակում է իր աշխատանքը, Լեհաստանում Հայաստանի նախկին դեսպան Էդգար Ղազարյանին ենք հյուրընկալել, բարև ձեզ, ում հետ էլ փորձել ենք հասկանալ Հայաստանի ներքաղաքական պրոցեսները։ Պարոն Ղազարյան, Տեր Պետրոսյանը Հայաստանի առաջին նախագահը անդրադարձավ այս ամենին, նշելով, որ ով էլ լինի Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան, նույնիսկ Իշխան Սաղաթելյան, հելու հնազան դանելու է այն, ընդունելու է այն լուծումը, որը փաթաթելու են Հայաստանի վզին, համաձայն եք թե ոչ։ Իհարկե, ես չեմ կարող այդ տեսակետը համաձայն լինել, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը կարծես թե նույն դրամատրությունը եւ նույն մտածմունքը ուներ այն պահին, երբ որ անվտանգության իր պաշտոնավարման շրջանում անվտանգության խորհրդի մեծամասնությունը դեմ էր իր տեսակետներին եւ ինչը պատճառ դարձավ իր հրաժարականին, եւ այն ժամանակ էլ էր ինքը այս նույն թեզերը առաջ մղում, որ կա այս օբյեկտիվ իրողությունները, և մենք պետք է գնանք զիջումներին, և ով էլ լինի, պետք է գնալ այդ զիջումներին։ Ինքը հեռացավ ցույց տալու համար, որ իրանից հետո ով էլ որ գա, ստիպված պետք է լինի համաձայնի այդ զիջումներին։ Բայց կյանքը ցույց տվեց, որ իր իշխանությունից հեռանալուց հետո հայկական կողմի դիրքորոշումները էապես փոխվեցին, դրանք դարձան միջազգային հիմնական դերակատարների, նկատի ունեմ ԵԱԿ Միսկի համանախագահների համար ընդունելի, և դրա արդյունքում տեղի ունեցավ 20 տարվա բանակցային գործընթաց, որի արդյունքում պահպանում էր Արցախի դեֆակտո անկախությունը, Արցախը պահպանում էր իշխանություն նաև ազատագրված տարածքների նկատմամբ, ապահովում էր իր բնակիչների խաղաղ գոյակցությունը, զարգացումը, Հայաստանի հետ տնտեսական ինտեգրացումը, և բանակցային գործընթացը բավականին մոտենում էր վերջնական հանգուցալուծմանը հայկական կողմի տեսակետները հարգելով, ինչից որ դժգոհում էր միայն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, մշտապես դժգոհելով համանախագահող երկրներից այդ ձևաչափից, ինչպես նաև հայտնելով, որ փակ դռների հետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, այսինքն ճիշտ բանակցային քաղաքականությունը, ճիշտ դիվանագիտությունը կարող է մեզ բերել այս իրավիճակին, բայց քանի որ հիմա կներեք Նիկոլ Փաշինյանը փաստացի իրագործում է այն թեզերը, որը Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին ընդունելի է համարել, իր այսօրվա հայտարարությունը ես կարծում ընդամենը պես տվերային աջակցություն էր Նիկոլ Փաշինյանին, դրամ կեղծ պատրանք ձևավորելով, որ նա կարող է նաև մնալ իշխանության, և այն ինչ որ ինքը ի սկզբանե ցանկացել է անել իր ստերության հոգեզավակը։ Դուք դիվանագիտական փորձ ունեք, աշխատել եք, այսինքն իրականում հնարավոր է լինել, ինչպես ինքը ասեց, հա, իր հայտնի այդ հարցադրույցներից մեկում, տղայեք է թողերը պահեք, այսինքն լինել տղա ու պահել։ Տղային և պահում էին, և կարողանում էին վերահսկողություն ունենալ դրա նկատմամբ, և կարող էին Փաշինյանն ասեց, այնքան էիք ձգե, որ եկավ ճարտվա։ Դե Փաշինյանը անմիտ արարածա նրա ասածները ընդհանրապես չարժի վերընկնել, նա ոչ բավարար կրթվածությամբ, ոչ բավարար ինտելեկտով, ոչ բավարար մտավորունակություններով հետամնաց մի հատ գործիչ է, որ ընդհանրապես։ Չէ, այսինքն պայթելու է, լավ, չծանրանանք, չվիրավորենք։ Չէ, ես թե ոչ թե վիրավորում եմ, այլ բնութագրում եմ հնարավորինս դիվանագիտորեն և օբյեկտիվորեն։ Նիկոլ Փաշինյանը ի վիճակի չէր այդ խնդրին լուծել, և նա տարավ ծախողման։ Այսինքն այն, որ ազատագրված տարածքները կարող էին օգտագործվել իբրև խաղաքարտ խնդրի հանգուցալուծման համար, ի սկզբանե գիտեին բոլորը, և կարծես թե հենց այդ տարածքները ազատագրվել են հենց այդ նպատակով,
Եվ այդ վերջին տարիներին այնտեղ ոչ մեծ ներդրումներ կատարել էր, այնտեղ տնտեսական նպատակով չօգտագործել եւ այլն, հենց դա էր հուշում։ Ուղղակի հայկական կողմը դրա մասին երբեւե բարձրաձայն չի խոսել, որ իրենք պատրաստ են վերադարձնել այդ տարածները, որպեսզի Ադրբեջանը անհարգի, դա չշահարկի, որ հայկական կողմը, տեսեք, իրենք համարում են գրաված եւ պատրաստ են վերադարձնել։ Բայց այն տարածները, որոնք կարող են դառնալ բանակցության համար խաղաթուղթ, ընդ որում դրանց մեջ երբեւե այլևս չէր դիտարկվում ոչ Քարվաճառը, ոչ Բերձորը, այսինքն ոչ Լացինը, ոչ Քելբաջարը, դրանք առելևս բոլորներին մտածում, որ պետք լինեն հայկական վերահսկողության ներքո, այսինքն ցամաքային հուսալի կապ կոչված ձևակերպում Արցախ եւ Հայաստանի հետ, ենթադրում էր այդ երկու շրջանների մշտական վերահսկողությունը հայկական ուժերի կողմից։ Եվ նաեւ դրա հետ միասին Արցախը պետք է ստանար բանակցային գործընթացում այնպիսի միջանկյալ կարգավիճակ, որը հնարավորություն է տալի պահել եւ իր զինված ուժերը, եւ պետական կառավարման մարմինները, եւ նաեւ դիտորդի կարգավիճակով մասնակցել ԵԱՀԿ ձևաչափով միջազգային դիվանագիտական հարաբերություններին, եւ պայմանավորված հանրակրթվեի արդյունքները պետք է տային խնդրի վերջնական լուծում, որը պետք է ընդունել լինել բոլոր կողմերի, այդ թվում Ադրբեջանի համար։ Այսինքն, մեր դիվանագիտությունը բավականին մոտեցել էր խնդրի վերջնական հանգուցալուծմանը, եթե Նիկոլ Փաշինյանը իր այդ անմիտ մեծամտությամբ չփորձեր ասել, որ ես սկսում եմ բանակցությունները իմ զրոյական կետից, ինչ ուզում դա էլ բանակցում եմ, ինչը որ առհամարական վերաբերմունք էր եւ բանակցության մյուս կողմի Ադրբեջանի նկատմամբ, ինչը որ Իլհամ Ալիևը այդպես էլ ընդունել էր որպես սադրանք, եւ նաեւ անհարգալից վերաբերմունք էր ԵԱՀԿ Միսկի համանախագահների այնե ողջ միջազգային հանրության նկատմամբ, որովհետեւ նրանք էին ընդունում միակ պաշտոնական ձևաչափը, այսինքն զրոյացնել համանախագահների տասնամյակների աշխատանքը, բանակցային գործընթացի ձեռքբերումները ընդամենը միակողմանիորեն մի անձի կողմից, որը իր պաշտոնը ստանձնելու հաջորդ օրվանից պաշտոնապես հայտարարել էր բանակցություններից դուրս գալու մասին, սա ուղղակի ուղիղ սադրանք էր, այսինքն չլներ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, մենք օր-օրի մոտենում էինք Լեռնային Ղարաբաղի խնդրի հայանպաստ լուծման։ Վերադառնանք ներքաղաքական զարգացումներին, այստեղ Տեր Պետրոսյանն առաջարկում է նստել մեկ սեղանի շուրջ՝ Փաշինյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Ես չեմ հասկանում, թե ինքը ինչու իրեն չի տեսնում այդ սեղանի շուրջ, որովհետև եթե նա առաջարկում է, որպեսզի նրանք մի սեղանի շուրջ նստեն որպես Հայաստանի գործող եւ նախկին ղեկավարներ, ապա ոնց որ թե Հայաստանի նախկին ղեկավարներից մեկն էլ ինքն է։ Եվ եթե ինքը իրեն պահում է այսպես բարձրյալ խորհրդատուի կարգավիճակում, ես կարծում եմ, որ դա մեծամիտ եւ անազնիվ կեցվածք է, առավելևս իր պարագայում, որովհետեւ պետությունը ղեկավարած ցանկացած գործիչ ներքաղաքական, արտաքին քաղաքական մարտահրավերների վերաբերյալ տեսակետները պետք է արտահայտի ոչ թե ժամանակ առ ժամանակ, այլ կանոնավոր մշտական հիմունքներով ներգրաված լինելով հանրային կյանքի տարբեր դրսևորումներին, այլ ոչ թե ժամանակ առ ժամանակ երկնի ինչ-որ մի խորհուրդներ ուրիշների գործողությունները կազմակերպելու իմաստով։ Դա երկա թե ոչ, օրինակ ասում եմ, թե չէ, ապավել է ապակայունացնելու։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ մեկը սեղանի շուրջ պետք է նստի քննարկելու համար նրա իշխանությունից հեռացման գործընթացը, որովհետև երբ ոչ մի պարագայում չի կարելի ակնկալել, որ Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, նա կփոխի իր վերաբերմունքը ներքաղաքական, արտաքին քաղաքական հարցերի վերաբերյալ, կորթեգրի ավելի կառուցողական մոտեցումներ, կգտնվի ավելի հայրենասեր, խելքը կշատանա դրանից, չգիտեմ, գործողությունները կլինեն ավելի տրամաբանական եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը գործում է իր կարողությունների մաքսիմալ ծավալով, եւ այդ կարողությունները ցավոք սրտի ծառայում են բացառապես Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսինքն հայ ժողովրդի ճշնամիների շահերին։ Պաղոզերյան, ԿՊ-ն արտահայտվում է պատգամավորների տեսքով, իշխանության տարբեր անդամներ խոսում են, ոմանք ձեռ են առնում, ոմանք ասում են, որ 5000-6000 հոգի են, Փաշինյանին չասեմ, որտեղ ինքը Օթելոյին հիշեց, որ ամեն սև բան Օթելո չի։ Ինքը ոգևորված է նաև փողոցների շների գեների բարձացումով, ես չգիտեմ, այդ հեռանկարն են չի այրան այդքան ոգևորում։ Այդ ոնց է, այսինքն մարդիկ ասում են չկա հանրային պահանջ, հա, հիմա դուրս են եկել մի երկու պատգամավոր ընդհանրապես, ասացեմ, որ բանդիտական խմբեր, բաներ, ու մարազ բաներ էլ են ասել, բայց չանդրադառնանք, հա, անառողջ մտքերին։ Իբր սրանք առողջ են, բայց ես ա միջներից առողջ են։ Գիտեք ինչ, նախ ԿՊ-ում այդ ամբողջ խմբակցությունում իմ կարծիքում գոյություն չունի, թեկուզ մեկ պատգամավոր, որը ունենա պատգամավոր դառնալու որևէ քաղաքական, մարդկային կամ մասնագիտական արժանիքներ։
Նրանք պատահական մարդիկ են, որոնք այնտեղ հայտնվել են մեկ մարդու որոշմամբ, մեկ մարդու ցանկությամբ, եւ շատ լավ հասկանում են, որ այդ մեկ մարդուն գովաբանելն ու փառաբանելը, նրա անմիտ դատողությունները մեկնաբանելը իրենց հիմնական առաքելությունն է, ինչի համար իրենք ստանում են վարձատրություն, պարգևավճարներ, գործողումներ կամ այլ արտոնություններ։ Հետևաբար նրանց տեսակետները պետք չի կարեն։ Ես կարծում եմ, որ այս փողոցում դուրս եկած մարդիկ, որոնք տասնյակ հազարավոր են, շատերը փորձում են դա ներկայացնել որպես միայն նախկին երկու նախագահների կերպարով, բայց ես կարծում եմ, որ նախկին երկու նախագահները այդ տասնյակ հազարավոր մարդկանցից ընդամենը երկուսն են։ Ես այդ հրապարակում տեսնում եմ հազարավոր մարդիկ, զինված, զոհված զինծառայողների ծնողներ, հարազատներ, պատերազմի մասնակիցներ, տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որոնք երբևէ չեն եղել իշխանության մեջ, որոնք նույնիսկ հիմա մեծ հավակնություններ ունեն, մշակութային գործիչներ, լրագրողներ, երիտասարդներ, ուսանողներ, այդ հրապարակում կան բազմաթիվ մարդիկ։ Ես ինքս այդ հրապարակ գնում եմ միայն իմ օրակարգով, ես այնտեղ չեմ գնացել ոչ որևէ մեկի հորդորով նրա համար, եւ ոչ էլ պատրաստ չեմ հրաժարվել այնտեղ գնալու գաղափարից, այնտեղ գտնվողներից որևէ մեկի ներկայության հանգամանքով պայմանավորված։ Այնտեղ պետք է հավաքվեն միայն այն մարդիկ, ովքեր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Բայց ամենևին պարտադիր չէ, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջողները բոլորը իսկապես լինեն այնտեղ։ Մեր Նիկոլ Փաշինյանը անգամ այս վարչական ռեսուրսի կիրառման մտրախախտումների, բռնի ուժի կիրառման հետևանքով վերջին ընտրություններին, երբ որ ինքը իշխանության ղեկին էր եւ հրաժարականից հետո այդպես էլ չհրաժարվեց իշխանությունից, ստացել է ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 23%-ի ձայները։ Եվ ակնհայտ է, որ այդ ժամանակահատվածում էլ եղած կլինեն մարդիկ, որոնք որ հիասթափություն են ապրել եւ կորցրել են վստահությունը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Դա նշանակում է, որ մեր հասարակության մոտավորապես 80%-ը դեմ է Նիկոլ Փաշինյանին։ Եվ այն մարդիկ, ովքեր որ հավաքվում են փողոցում, մասնակցում են ակցիաներին, նրանք, եթե նույնիսկ այդ հասարակության 80%-ը չեն, ապա արտահայտում են 80%-ի լեգիտիմ շահերն ու ակնկալիքները։ Հետևաբար հրապարակում կանգնած մարդկանց կողմից Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը արտահայտում է ողջ հասարակության միասնական կարծիքը։ Մեկ կա կպնասմա, որ չկա անդրային պահանջ, անցան կարծիք։ Դրասիք ինչի վրա է հիմնվում, եւ որովհետեւ իրանք են իշխանության ղեկին, շատ լավ հասկանում են, որ 8-ին համազգային էր համաժողովրդականները, հիմա ի՞նչն էր դա։ ՄԱԱԾ-ը նախկին պետ, ՄԱԱԾ-ը նախկին ոստիկան։ Կարծեմ 18-ին մինչև Սերժ Սարգսյանի հրաժարականը Երևանի փողոցներում եղել են ավելի քիչ թվով ակցիաների մասնակիցներ, քան հիմա։ Հնչում են ելույթներ ընդդիմությունից, որ իշխանությունը խոճապի մեջ է, Փաշինյանը վախեցած է եւ այլն, չափազանց ված չեն արդյոք։ Դրա համար ընդհանրապես պետք էր նայել ազգային ժողովի մայիսի 4-ի նիստի կադրերը, որտեղ նույնիսկ ամբիոն բարձրանալուց Նիկոլ Փաշինյանին ուղեկցում էին նրա անձնական թիկնազորի մի քանի սպաներ, երբ որ падգամավորները դալիճի ներսից տեղեկություններ էին հրապարակում, որ նույնիսկ ազգային ժողովի նիստերի դալիճում լսված են մեծականակ անվտանգության ծառայողներ, ինչը որ նույնիսկ ազգային ժողովի կանոնակարգի խախտում է ազգային անվտանգություն։ Ինչի համար է այդ անարգվում։ Հայաստանի ղեկավարներից ո՞ր մեկն է ունեցել այդ անվտանգության, այդ ինտենսիվության, այդ խտության կարիքը, որը մենք տեսանք ազգային ժողովի։ Այդտենց չորս նախանձ ընդդիմություն ոչ մի նախագահ չի ունեցել, ոնց որ հիմա ունի Փաշինյանը։ Փաշինյանը հիմա չունի իշխանություն եւ Փաշինյանի դեմ չկա կանգնած ընդդիմություն։ Փաշինյանը հայ ժողովրդի թշնամին է եւ նրա դիմաց կանգնած է հայ ժողովուրդը նրա ճանկերից փրկելու համար Արցախը եւ Հայաստանը։ Պարոն Ղազարյան, այս քանակը մարդ ցուցարարների կստիպի Փաշինյանին հրաժարական տալ։ Ես մասնակցում եմ գրեթե բոլոր ակցիաներին, գործողություններին, նույնիսկ ապրիլի 17-ից սկսած, եւ ես հիշում եմ, որ եթե ապրիլի 17-ին մենք օպերայի հրապարակում ընդամենը մի քանի տասնյակ մարդկանցով սկսեցինք այդ գործընթացը, հիմա այս մի քանի օրերի ընթացքում փողոց դուրս եկած մարդկանց թիվը հաշվում է տասնյակ հազարներով։ Այսինքն այս շարժումը թափ է հավաքում, այս շարժումը խիստ կազմակերպված է։ Շարժման մասնակիցների մեծամասնությունը դրանք մտավորական, իրենց գործում, իրենց բիզնեսում հաջողության հասած մարդիկ են, այսինքն նրանց շարքերում արկածա խնդիրներ, պատահական մարդիկ գրեթե չկան, գիտակից, ինտելեկտուալ հասարակություն է հավաքված փողոցում, այսինքն կարելի ասել, որ մեր հասարակության սերուցքը հիմա ստիպված է եղել դուրս գալ փողոց հայրենիքի փրկության կենսական
պահանջով։ Բայց եթե մտածում ենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության հեռացման համար պետք է 10,000 կամ 20,000, 30,000 մարդու ներկայություն փողոցում, ես կարծում եմ, միգուցե կարող է դա նաև չբավարարի նրա գիտակցությանը հասցնելու համար այդ որոշումը։ Հետևաբար ինչը կստիպի։ Հետևաբար ես կարծում եմ, որ միակ այս պարագայում պետք է, որ Նիկոլ Փաշինյանին դեմ արտահայտող յուրաքանչյուր մարդ իսկապես գիտակցի, որ իր կարծիքը արտահայտելու որևէ այլ ինստիտուցիոնալ մեխանիզմ չի նախատեսում։ Այսինքն, եթե առաջիկայում նախատեսված լիներ ընտրություններ, նշանակված լինեն ընտրությունները, կարելի էր մտածել, որ նրա դեմ մտածող որևէ մարդ սպասեր հանգիստանը, լսեր բոլորիս տեսակետները, սպասեր ընտրության օրվան և իր քվեարկությամբ իր վերաբերմունքը արտահայտել։ Բայց քանի որ հիմա առաջիկայում քաղաքական պրոցեսներ նախատեսված չեն, ուստի նրան իշխանությունից վռնդելու միակ արտահայտման ձևը տեսակետի դա փողոց դուրս գալն է և բոլորս միասին մի վայրում գտնվելն է, ինչը կստիպի, որ ուժային մարմինները, ոստիկանությունը մասնարապես, որ հիմա ապահովում այս միլիոնավոր, միլիարդավոր դրամներ են ծախսում ընդամենը Նիկոլ Փաշինյանի մարմնի ֆիզիկական անվտանգությունը ապահովելու համար, հասկանան, որ իրենց ռեսուրսը, որը օբյեկտիվորեն սահմանափակ է, բավարար չի դիմակայելու փողոցում խաղաղ կանգնած այն մարդկանց, այսինքն չեն կարող նրանց նկատմամբ ոչ բռնություն, ոչ ուժ գործադրել, եթե Նիկոլ Փաշինյանը ապօրինի հրամաններ տալ, սպանել այդ մարդկանց, կրակել նրանց ուղղությամբ, ապա նրանք պիտի հասկանան, որ ենթադրենք, դա հնարավոր չի այդքան մարդ։ Կներեք, մայիսի 4-ին մարդիկ ավելի շատ էին, քան ոստիկանությունը, բայց գնացին, երկեցին, պարեցին, հետ եկան։ Այո, հիմա ես չեմ ասում, որ մարտի 4-ին նախատեսված էր, որ դուք արդեն անցել եք որպես ընդդիմություն, որպես ցուցարար, որպես մարտիկ, ովքեր դեմ են Փաշինյանին, ոստիկանությանը գերազանցել եք։ Հա, բայց այլ ինչ կամ թե գերազանցվի։ Եթե ասեմ, գործողություն չեղավ։ Եթե ասեմ, բոլոր ոստիկանությունը պարտադիր չի, որ բոլոր ցույցերի նկատմամբ ճնշումներ, բռնաճնշումներ, այո, տեսեք, օրինակ, ի տարբերություն նահանջեց, որովհետև շատ էին։ Ի տարբերություն այսօրվա, ի տարբերություն երեկվա, այդ օրը նրանք ոչ մի գործողություն չկարողացան անել, այսինքն որը պայմանավորված էր մարդկանց քանակով։ Մարդիկ պետք է իմանան, որ ինչքան շատ մարդ դուրս գա փողոց, ինչքան շատ մարդ մասնակցի մեկ օրվա ակցիային, ասենք մեկ հանրահավաքի, մեկ երթին եւ այլն, այնքան դրանք կլինեն շատ ավելի խաղաղ իրենց բնույթով, որովհետեւ կազմակերպիչները իրենց մեջ պրովոկատորներ գոյություն չունեն, արկածախնդիրներ չկան։ Կներեք, զրուցենք, հա, ճիշտ եք ասում, բայց նաեւ դա մի օր բերելու է նրան, որ ասելու են, լավ, գործողություն չի կատարվում, մենք չենք հասնում։ Չէ, այսինքն գործողությունը ո՞նց։ Այսինքն իշխանության հույսն էլ է այդ, որ դուրս կգա, դուրս կգա, դուրս կգա, կամ մարդիկ հոգնում են, չէ։ Չէ, մարդիկ, չէ, ես անկեղծ ասած լրիվ այլ կարծիք եմ, մարդիկ հիմա ոչ թե հոգնում են, այլ հակառակը, նրանց մոտ ոգևորությունը առաջ, օրինակ ես ինքս տեսնելով առաջի օր ավելի քիչ մարդ, քան հիմա, ամեն օր տեսնելով ավելի մեծ թվով մարդկանց, օրինակ այդ ազգային ժողովի օրվա երթին ես տեսա շատ-շատ ավելի մարդկանց, որոնց երբևէ ես չէի տեսել։ Ես տեսա մեծ թվով։ Իշխանությունը հույսը դա չի, որ գնա ու մարի շարժ։ Դե իշխանությունը կարող է այդ հույսը ունենալ, բայց իրականությունը լրիվ հակառակն է հոշում, այսինքն որ ժամանակի ընթացքում մարդկանց տրամադրությունները փոխվում են, մարդիկ պատուհաններից, մեքենաներից տեսնելով ավելի հոծ բազմություններ հասկանում են, որ սա կեղծ պատրանք է, որ սա ընդամենը 1-2 պաշտոնյայի նախկին նախագահների աջակիցների արշավ է, որ սա իշխանության համար նողող պայքար է, բոլորը հասկանում են, գիտակցում են, որ մեծ թվով մարդիկ այս գործին միացած են իրենց ազնիվ մղումներով, ազնիվ նպատակներով փրկելու համար մեր հայրենիքը Նիկոլ Փաշինյանի ճանկերից։ Մի քանի րոպե նվիրենք արտաքին գործոնին այս պրոցեսների։ Փաշինյանի հեռանալը միայն իրենից է կախված։ Կարծում եմ, որ նաև մեզնից։ Արտաքին ֆակտոր կա՞։ Չեմ կարծում, որ այս պահին արտաքին որևէ նա պարտավորություններ չունի որպես Հայաստանի իշխանության ղեկավար։ Ես կարծում եմ, որ նրա իշխանության արտաքին առումով հիմնական շահառուները դա Ադրբեջանն է եւ Թուրքիան։ Նրանք ոչ մի պարագայում թույլ չեն տա, չեն ցանկանա Նիկոլ Փաշինյանի հեռացում իշխանությունից։ Եթե հիշում եք 2021 թվականի փետրվարին եւ զինված ուժերի գլխավոր շտաբի 40 գեներալներ եւ սպաներ հանդես են եկել հայտարարությամբ, առաջի բացասական դրա վերաբերյալ արձագանքները եղան հենց Բաքվից եւ Անկարայից, որ ամենաբարձր մակարդակով, ասենք Թուրքիայից դրա վերաբերյալ իր դիրքորոշումը արտահայտեց Ռեջեփ Թայիփ Էրդողան անձամբ, որ անթույլատրելի է ռազմական հեղաշրջում եւ այլն, որովհետեւ այդ երկու երկրները Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմնական շահառուներն են։ Մնացյալ առուններով Նիկոլ Փաշինյանը ուղղակի արկածախնդիր արտաքին քաղաքականություն է վարում,
որը միայն միջազգային առումով որպես գործընկերոջ նկատմամբ անվստահություն առաջացնում։ Տեսեք, հիմա Հայաստանը հապկում նախագահող երկիրը, ինքը անձամբ մեկնում է Ռուսաստան դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի խորհրդովի պաշտոնավարման շրջանում առաջին պաշտոնական այցով, բայց նրա անվտանգության խորհրդի քարտուղարը արդեն 1 ամիս է շրջագայությունների մեջ է գտնվում, բացառապես հակառուսական դիրքորոշում և ընդգծված հակառուսական դիրքորոշում ունեցող երկրներ ռուս-ուկրաինական այս հատուկ ռազմական գործողության ժամանակաշրջանում։ Արտաքին գործերի նախարարը ՆԱՏՕ-ի կենտրոնակայանը այցելում, հիմա գտնվում է Միացյալ Նահանգներում, Նիկոլ Փաշինյանի այցելությունը Ֆրանսիա, Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցները Կանադայի վարչապետի հետ, ԱՄՆ պետքարտուղարի հետ եւ այլն։ Այսինքն ակնհայտ հակառուսական շեշտադրումներ են մտցրել մեր արտաքին քաղաքականության մեջ, այն դեպքում, երբ որ մեր անվտանգային պրագմատիկ խնդիրները մեծապես կախված են ռուսական գործոնով։ Չմոռանանք, որ այս պահին Հայաստանի տարածքում գոյություն ունի 4 ստացիոնար ռուսական ռազմակայան։ Մեկը 102 ռազմաբազան է, մյուսը անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերը, խաղաղապահ առաքելությունը Արցախում և արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումները Արցախում։ Այսինքն, այս ֆիզիկական ռազմական ներկայության պայմաններում, մեր առկա ռազմաքաղաքական դաշինքի պայմաններում և հապկի շրջանակներում և այլն, և աշխարհաքաղաքական այս գործոններում, երբ որ ամբողջ արևմուտքը պատմության մեջ իր ծավալով, բովանդակությամբ և խորությամբ ամենամեծ ուրեմն սանկցիաներն է կիրառում Ռուսաստանի նկատմամբ և փաստացի Ուկրաինայի միջոցով միջնորդավորված պատերազմում Ռուսաստանի դեմ, այս պայմաններում վարել նման քաղաքականություն, դա իր մեջ լուրջ արկածախնդրություն է պարունակում, որը լի է վտանգներով։ Եվ նման քաղաքականությունն էր Նիկոլ Փաշինյանի անհեռատես ոչ հոհեմ քաղաքականությունն էր, որ խաղաղապահական գործընթացը վերածեց պատերազմի, պատերազմը վերածեց պարտության, և հիմա մենք վտանգներ ունենք, որ այդ պարտությունը կարող է հանգեցնել վերջնական կործանման։ Կգնա Փաշինյանը, կհեռանա։ Փաշինյանը պետք է վռնդվի։ Ինչ է դա նշանակում։ Գնալու եք, մտնեք կառավարություն, բարձրանալու վերև։ Ես ճիշտ ասած, երբևէ դեռ որևէ մեկի կողմից, այս մեր ակցիաների մասնակիցների կողմից բռնության գործադրման որևէ սցենար, որևէ նպատակադրում և գործողությունների մեջ որևէ մոտիվներ կամ դա հուշող բաներ չեմ նկատել, չնայած որ ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը և մայիսի 1-ին և մայիսի 4-ին հանդես եկան ըստ էության ահաբեկչական բնույթի հայտարարություններով, ոնց որ թե իրենք հրահրեն մարդկանց իրականացնել այդպիսի գործողություններ, որոնք կյանքը ցույց տվեց, որ նման բաներ անելու մտադրություն որևէ մեկը չունի, այսինքն ես իշխանությունից վռնդել նկատի չունեմ, ասենք ֆիզիկապես բռնել նրա ակաժներից և շպրտել դուրս, ասենք ես դա չեմ պատկերացնում, վռնդել նկատի ունեմ հասարակական ճնշման ներքո հասցնել են վիճակին, որ այն ֆիզիկական ուժը իրավապահ մարմինների, որ ապօրինաբար կատարում են նրա հանձնարարությունները և բռնություններ գործադրում խաղաղ ցուցարարների նկատմամբ, փորձելով ուժի և բռնությունների միջոցով ճնշել ժողովրդական ցասման այս ալիքը, կգիտակցեն, որ իրենք սխալ ծառայություն են իրականացնում, կհրաժարվեն թեկուզ մեկ ժամով իրենց ծառայությունից, ինչը որ արդեն կզրկի Նիկոլ Փաշինյանի իշխանական հենքը, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը քաղաքական և հասարակական աջակցություն չունի, դա մեկ անձի, մեկ մազից կախված իշխանություն։ Կարող ենք եզրակացնել, որ հույսը ուժային կառույցների միացումն է ընդդիմության հասարակությանը։ Ոչ թե ես կպատկերացնեմ, որ ենք միանան հասարակությանը, այլ պարզապես հրաժարվեն կատարել ապօրինի հանձնարարությունը։ Այսինքն, եթե հիմա ոստիկանության ծառայողներին փողոցում հանձնարարում են, որպեսզի ենթադրենք ինձ, ապօրինաբար բերման ենթարկեն այն դեպքում, երբ որ ես խաղաղ ակցիայի մասնակից եմ, պարզա չէ, որ այդ ոստիկանության փոխգնդապետը, որ փողոցում որոշում կայացրեց ինձ հրելով տանել նստացնել ոստիկանական ավտոբուս, երբ որ ես կարող էի նրա պահանջ ընդունել, այսինքն եթե նա ասեր, ես ձեզ հրավիրում եմ ոստիկանություն, ես կարող ունեցի տաքսի վերցնել, գնայի ներկայանայի ոստիկանություն, դա համարելով օրինական պահանջ, բայց եթե նա դա անում է ֆիզիկական ուժ կիրառելով ապօրինաբար, սկզբից ինձ տանում են ենթադրենք որպես
քաղաքը աղտոտելու պատճառաբանությամբ, իսկ աղբիրան համարում էին պատգամավորների նկարները չգիտես ինչի, հետո տանում են ոստիկանությունում, այնտեղ արձանագրություն են ուզում կազմել վարչական իրավախախտման վերաբերյալ երթևեկությունը խաթարելու համար, հետո դրանից էլ հրաժարվում են եւ ներկայացնում են քրեական մեղադրանք 137.1 հոդվածով, ակնհայտ է, չէ՞, որ այդ մի օրվա ընթացքում 3 հանձնարարություններն էլ կրել են ապօրինի բնույթ եւ իրեն գիտեն, որ դա ապօրինի է։ Եվ որ պահին, որ նրանք հրաժարվեն կատարել ապօրինի հանձն, կատարեն միայն օրինական հանձնարարությունները, ես կարծում եմ կստացվի այն, ինչ որ դուք ավելի պատկերավոր եք ասում, անցնել ժողովրդի կողմ, որովհետեւ ժողովրդի պահանջները իրենց մեջ ոչ մի ապօրինություն չեն պահանջում։ Ինչ երկ ունի Փաշինյանը։ Փաշինյանը պետք է հեռացվի իշխանությունից, ես կարծում եմ։ Ինչ կարող է անել։ Ես կարծում եմ, որ այս պահին ավելի շատ ակնկալիքներ կան ոչ թե հենց Փաշինյանից, այլ Հանրապետության գլխավոր դատախազից, որը որ կոնկրետ դատախազությունում հարուցված քրեական գործի շրջանակներում զոհվածին ծառայողների ծնողների, որոնք որ արդեն ճանաչվել են տուժող, այսինքն եթե կա քրեական գործ, որտեղ կան տուժողներ, նշանակում է կա նաև մի մեղադրյալ, պետք է լինի մեղադրյալ, մի հանցագործ, որը որ ինչ-որ հանցանք է կատարել, որից ինչ-որ մարդիկ տուժել են։ Ակնհայտ է, որ այդ ենթադրյալ հանցագործը Նիկոլ Փաշինյանն է, եւ սա մի դրվագ։ Երկրորդը, որ Նիկոլ Փաշինյանը ակնկալում եք, որ կկալանավորվի Փաշինյանը։ Բա հանցագործներն ընդհանրապես տենց են անում։ Այսինքն դատախազությունը մեղադրանք առաջադրում, մեղադրանքով իրականացնում են խափանման միջոց ձերբակալություն, բերման են ենթարկում։ Իդեպ ոստիկանության ուժերը Հանրապետության հրապարակում արդեն տենց ուսումնավարժական վարժանք անցկացրել են պայմանական Նիկոլ Փաշինյանների ձերբակալության, եւ դա հաջողել է իրանց մոտ։ Հիմա իրանք պետք է բերման ենթարկեն, ձերբակալեն, տանեն դատարան, կալանքը որպես խափանման միջոց կիրառեն եւ նրան տեղափոխեն եւ իր համար եւ մեր հասարակության համար ամենաանվտանգ վայր, ազգային անվտանգության ծառայության շենքում գտնվող կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Սա պետք է անի փոխավոր դատախազություն եւ ազգային անվտանգության ծառայություն։ Եվ մենք կարծում եմ կողջունենք նրանց այդ օրինական գործունեությունը եւ կարծում եմ դա խնդիր է կստանա օրինական եւ իրավական։ Սա դեռ մի դրվագ։ Ոչ չեմ ասում ականապատ դաշտերի քարտեզները ճշնամուն տեղադրամադրելը որպես ռազմական բնույթի հուշ գաղտնիք համարվող տեղեկատվություն, ինչը պետական դավաճանության քրեական օրենսգրքի հոդվածով նկարագրվող հանցագործությունն է։ Վերջերս ասում նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումը, որին Հայաստանի Սահմանադրությունը եւ Արցախի Սահմանադրությունը Նիկոլ Փաշինյանին նման իրավասություն չէին տալիս։ Չեմ ասում, որ Գորիս Կապան ավտոճանապարհը իր բանավոր հրամանով ադրբեջանական վերահսկողության հանձնել է, ինչը մեր երկրի սահմանադրությունը թույլ չի տալիս, որովհետև Հայաստանի սահմանների ցանկացած փոփոխություն ըստ մեր սահմանադրության պետք է իրականացվի բացառապես հանրակրկի միջոցով։ Սա դեռ այն հանցագործություններն են, որի մասին ես գիտեմ հրապարակային դաշտից։ Իսկ թե ինչ հանցագործություններ հնարավոր է, որ կատարել է Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման շրջանում, կարծում եմ, որ դրա մասին մենք ավելի մանրամասն կիմանանք նրան պաշտոնից վռնդելուց հետո։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Հայաստանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Էդգար Ղազարյանն էր Փաստինֆոյի հյուրն այսօր, շնորհակալություն ուշադրության համար։Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, Հայաստանի ներքաղաքական զարգացումներից ենք այսօր զրուցելու ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Աստծո բարի։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Տիկին Ալավերդյան, բողոքի ակցիաներ, երթեր, ցույցեր, սրան զուգահեռ ոստիկանական բիրտ ուժի կիրառում, ավելին ՊՊՑ պետը օպերատորին հարվածումը եւ այլն եւ այլն։ Այս ամենը օրենքի մեջ տեղավորվում է թե ոչ։ Եկեք սկսենք վերջի սյուժեից։ Ես պահանջում եմ Արթուր Դավթյանից, մեր գլխավոր դատախազից, որ նա գործ հարուցի անմիջապես այդ ՊՊՑ-ի ղեկավարի դեմ ի պաշտպանություն ոստիկանության ընդհանրապես ինստիտուտին, ի պաշտպանություն դատախազության ինստիտուտի։ Ուղղակի պատիվ ես պահանջում եմ, որ դա ոչ թե մենք ընկնենք մեկ անձի, թե ինչպես կլինի դրա, ոչ մի բան չի լինի։ Իհարկե, այստեղ ոչ մի բան չի լինելու Հովանեսյանի, նա ապրելու է, նա չի տուժելու, բայց մենք պետք է հասկանանք, որ պատժելության սկզբունքի այս աստիճան անտեսումը վնասում է թե
համակարգերին իմ նշած եւ թե այն անձանց ով ղեկավարում է այդ այդ հաստատությունները մենք հստակեցնենք որ որևէ մի ինչպես ասում են մարդ չի ընկնելու Հովանեսյանի գլխից այն որ նա այդ տարիքում գիտեք պատկառելի տարիքի եթե դա լիներ մի երիտասարդ ինչ որ ես ինչ որ մի տեղ կհասկանայի անգրագետներից մեկն է որ բերել են ինչպես ասում են եւ այլն բայց մենք ունենք գործ մի հստակ պետական այն պաշտոնի այնպիսի եպարտականությունների, այնպիսի չարաշահում, որի կրկնում եմ այսօր պարտավոր են անդրադառնալ առնվազն ոստիկանապետը, առնվազն գլխավոր դատախազը։ Եվ ես որպես իրոք դուք ճշմարիտ եք, ես միշտ հիշում եմ, որ մարդու իրավունքների պաշտպան լինելը առանձնահատուկ պարտավորություններ են առաջացնում, օրինակ անձամբ իմ մոտ լինի առաջինը, լինի երևանը։ Եվ ես տվյալ դեպքում ուղղակի պահանջում եմ, կապ չունի ով է այսօր իշխանության այսպես խումբը ղեկավարում, կապ չունի, պետությունը կա եւ այդ պետության պատիվը պահպանելու, պաշտպանելու համար անհրաժեշտ են, որ այդ անձի եւ այն մնացած այն առանձնահատուկ դաժանությամբ գործողների ընդգծում եմ առանձնահատուկ ինչու առանձնահատուկ դաժանությունը ներհատուկ է ցեղասպանական գործողություններ իրականացնող խմբերին գիտեք դա վաղուց հաստատված է նշած է ուսումնասիրած է այնպիսի դաժանություն որը չի պահանջվում այդ տվյալ իրավիճակը 7 հոգով մի հոգու կարող են ասել։ Եվ ես պետք է ասեմ, կեցես տղաների, շլավ ասենք մի 6-7 հոգով մեկին կարողանում եք, ամոթ է, հայ տղամարդ եք վերջապես ոստիկանը հլա թողնենք մի կողմ, բայց դեռ չեք համաչում։ Բայց ինչու են այդքան ագրեսիվ։ Հիմա կրկնում եմ, դա ես պատահական չեմ օգտագործում ցեղասպանական գործողությունների ներհատուկ առանձնահատուկ դաժանությամբ են գործում։ Ես համոզված եմ, որ այն ամենը, ինչ անում են այս իշխանության եկած հապեությամբ, իշխանության եկած խումբը եւ նրա ղեկավարները, նրանք ուղղակի կամ անուղղակի, գիտակից կամ անգիտակից ձևով նրանք սպասարկում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագրերը։ Հասկանում եք, եթե նպատակադրումը անգամ չի ընկալվում, բայց գործողությունները ուղղակի դրված են իսպաս այդպիսի երկու պետությունների քաղաքականությանը, դա անպայման արտահայտվում է ձևերի մեջ։ Հիմա ձեզ չեն մեղադրի, որ խտացնում եք գույները, չափազանցնում եք։ Ես կցանկանայի, որ ես կցանկանայի, որ 1-2 դեպք բիրտ ուժ, բայց ցեղասպանություն ես նայեք, ասեմ։ Ես կցանկանայի, որ ինձ հերքեին, բայց հերքեին իմ հիմնավոր ձևով։ Ինչու եմ ասում դա։ Միշտ այնքան լավ է, որ դեռ ոչ մի իշխանություն չի արժանացել իմ որպես ընդհանրապես երևապաշտպանի զերծ չի մնացել քննադատությունից։ Եվ այդ առումով ես պետք է հիշեցնեմ եւ առաջին նախագահի ժամանակ, երբ որ կներեք զենքուզրահ են հանել դուրս 96 թվականին, եւ երկրորդ նախագահի ժամանակ, երբ որ Մեհրաբյանի գործով ես անձամբ եմ զբաղվել, հետագայում ինքը հաղթել է եվրոպական դատարանում եւ այլն։ Այսինքն ես գիտեմ, որ դա տեղի էր ունենում ինչ պարագաներում։ Եվ այդ ժամանակ ես ասում եմ, դա դաժան վերաբերմունք է, դա կտանքների եւ այլն։ Հիմա ինչու եմ ասում հիմա ցեղասպանությանը ներհատուկ, որովհետեւ դա այն շարքի, այն գործողությունների շարքի մեջ հայտնվել է անմիջապես այն դեպքից հետո, երբ որ այս երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ասել է մի այնպիսի արտահայտություն է օգտագործել, որը կարող է հավասարեցվի կամ առնվազն նման է ինքնախոստովանության, որ ո՞ր մեկը, այդ որ կարելի էր այդ բոլոր հողերը եւս տալ, այդ ամեն ինչ մենք այսօր ունենք, այդպես ասեմ, առանց այդ զոհերի, դա նշանակում է, որ այդ անձը եւ իր թիմը ունակ է ինչ-ինչ երկրորդական նպատակների համար, օրինակ արդարացվելու կամ բան անելու համար,
զոհաբերի հազարավոր մարդիկ։ Երբ որ դա դու արդեն տեսել ես, դրանից հետո հստակեցնենք, որ չկա որևէ մի Ալիևի կողմից կներեք արտահայտած, արտաբերած հրաման, որը չիրականացվի Հայաստանի այսօրվա իշխանությունների կողմից։ Իսկ Ալիևի գնահատականով չկա Հայաստան, այդ բոլորը տարածքները պատկանում են Ադրբեջանին։ Նա շարունակելու է, որովհետև տեսնում է, որ ստացվում է, հա, այս արեցինք, այն արեցինք եւ այլն։ Եվ եթե չկա այս իշխանությունների կողմից դիմադրություն եւ հակառակը դատելով արդյունքներից ուղղակի գնում է նույն ծրագրերի իրականացումը, թող տվությամբ լինի, անգործությամբ լինի, թե սխալ գործողություններով, ես ինձ թույլ եմ տալիս ասել, որ այդ մթնոլորտը ստեղծում է նոր մի մթնոլորտ, որ կարելի է եւ ծեծել, եթե կարելի է սպանել, իսկ ինչու չի կարելի ծեծել նրանց, ով համաձայն չի այս իշխանությունների հետ։ Տիկին Լարիսա, տեսեք, ՊՊՑ, ասենք, պետը ոստիկան է, հա, իր համակարգը, բան եւ այլ ուժային կառույց է։ Այսօր ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահին հարցնում են, ասում են, ոստիկան ինչա բոքսում, բառացի մեջ բերում եմ ցույցը բանին, հա, ասենք, ցուցարարին, օպերատորին, լռություն։ Ես ճանաչում եմ այդ անձնավորությանը։ Ինձ գիտեք, էթիկական առումով միշտ չի հեշտ լինում գնահատական տալ այս կամ այն գործչի կեցվածքին, որովհետև ես իրենց հետ ինչ-որ մի ժամանակ կամ աշխատել եմ համագործակցել և գիտեմ իրենց և դրական կողմերը։ Ինձ կաշկանդողը ոչ թե այն է, որ ես հիմա պետք է ասեմ, որ ամբողջովին այդպիսի կեցվածքը, ես կարող եմ ասել, ամբողջովին հակ ասում է ժողովրդի կողմից ընտրված, վերջապես դա պատգամավոր է, գործադիր իշխանություն չի, դա ամբողջովին հակ ասում է կանոնակարգ հորինքին, որ մենք կանգնենք այդտեղ, ցանկացած կարող եմ կետ վերցնել ու ցույց տալ, որ այդ անձնավորությունը տվյալ դեպքում հրաշալի իմանալով բոլոր այդ նորմերը, այսօր չարտահայտվելով պարզ ու շիտակ, ես համոզված եմ, ինքը գիտի գնահատականը, ոչ միայն, օրինակ, ինչպես ես հիմա ասեմ, որ քրեական օրենսգրքում կան հոդվածներ, նա այդ հոդվածների անունները կարող է տալ, համարները կարող է տալ, այսինքն այդպիսի կեցվածքը խոսում է նրա մասին, որ մենք այլևս չունենք օրենսդիր մարմին, մենք չունենք այդ քաղաքական այդ մարմինը, որը ընտրվում է, ոչ թե նշանակվում է, այնինչ պատգամավոր է, ես եղել եմ պատգամավոր, չեմ ասել, որ հեշտ գործ է, բայց կա մի հզոր զգացում, դու մի կողմից ազատ ես այն առումով, որ կախվածություն չունես այլ իշխանությունների այլ թևերից, երկրորդը դու ամբողջովին պետք է ենթարկվես, լինի միջազգային իրավունքի նորմերին ու սկզբունքներին, լինի քո երկրի օրենսդրությանը։ Երբ որ դու դա հասկանում ես, դա մեծ պարտավորություն է, և ես պետք է ձեզ ասեմ, տալիս է, չեմ ասել այդ պարծենկոտության, բայց տալիս է այդ հզոր միտքը, որ դու ունակ ես ազդել քո երկրի իրավիճակի վրա։ Բայց չէ, որ իրենք եկան այդ, որ այդ մերժելով այդ բռնությունը, իրենք ես խտում եմ, հիմա տեսեք, լավ հասկացա, հիմա ԵՊՀ դռները փակել են այսօր ուսանողների առջև, իրենք մտան ռադիոտուն, իրենք մտնում էին մանկավարժական, բուհերը բաց, իրենց համար ուսանող եւ այլ, հիմա ինչ չեք մայր բուհի դռները փակել։ Նախապես ես խնդրում եմ ձեզ, եկեք մենք դրա, սա ի՞նչ է, ԵՊՀ-ը ռետրե փակել է, ԵՊՀ-ը, չէ, կապ չունի դա, խափիություն և սուտասան լինելը, գիտեք, արևելյան իմաստություն կա, որտեղ որ սուտասողին ջուրն են գցում, անգամ մյուս բաների համեմատությամբ, մեղքերի, նրանք ասում են, ոչինչ, սա ուղղելի է, սա ուղղելի է, դամ գողություն բան, բայց սուտասանին ասում է, պետք է ջուրը գցես, աններելի, այո, հոսող, պես ասած, արագ խոսող ջրերի մեջ գցես, դա, այսինքն իրենք սուտասան են, մեկ, եթե որևէ մեկը կարող է, ինչպես դուք եք ասում, ինձ ասել, որ այստեղ
խտացնում եք այստեղ, բայց սուտ ասա, սուտ ասելը, դա կներեք, ես չէ, որ պետք է ապացուցեմ։ Դա իրենք անում են այնպես ջանասիրությամբ, ապացուցելով, որ այն ինչ որ ասել են, արհամարել են։ Գիտեք, մարդկանց ժողովրդի այդ հպարտ քաղաքացու հանդեպ այնպիսի արհամարանք է, որը ի դեպ չեն ցուցաբերել ոչ մի նախագահներ։ Ես գիտեք, անընդմեջ քննադատում եմ առաջինին սրա համար, երկրորդին սրա համար, երրորդին։ Այդ աստիճան արհամարանքը, այդ աստիճան բաց է բաց խափեությունը ստի վրա գալ իշխանության ու հետո դրժել ամեն ինչը, դա չի եղել որևէ մեկի ժամանակ։ Հիմա դա չի ստացվում, որ ես նրանց գովում եմ, կներեք, համեմատելու այնքան բանկավոր այսօրվա համեմատ ընդեղ գովելի է։ Հիմա եւ այս առումով շատ կարևոր հետևանք ունենք։ Նրանք ստել են անգամ անցած տարի ընտրությունների այդպես տրամադրած ծրագրով։ Վերցրեք թող ցանկացած, չի կարող պատահ Հայաստանը մարդ լինի, որ չի կարողանում կարդալ, եթե նա գոնե 10 տարեկանից բարձր արդեն։ Կարդացեք, դուք կտեսնեք, որ այն ինչ որ անում է այս իշխանությունը, բացարձակապես աղերս չունի այդ ծրագրի հետ։ Դա նշանակում է այն 600-ից ավել, 1000 ավել ձայները չեն տրվել այս գործողությունների համար։ Դա գրագետ լեզվով ասվում, խոսում են հետևյալ ձև, որ այս իշխանությունները չունեն մանդատ իրականացնելու այն, ինչ որ իրենք իրականացնում են, այսինքն լեգիտիմ չեն իրենց գործողությունները ահա այս տարվա մեջ։ Անմիջապես իշխանությունը խափեությամբ ինչով է ձայներ են տրվել են, դրանից հետո նրանք պարտավոր են առնվազն իրենց տրամադրած ծրագրի համապատասխան գործել, եւ եթե իրանք դա չեն արել, այդ ձայները, որ իրենք ստացել են, բացարձակապես չի նշանակում, որ իրենք մանդատ են ստացել ահա այսպիսի գործողությունների, այդ թվում այդ բիրտ ուժի կիրառումը, այդ ամբողջովին մոռանալը, թե ինչպես են իրենք եկել իշխանության եւ այլն։ Այս սրանք ինչի է հանգեցնելու, համալսարանների դռներ փակել, բիրտ ուժ կիրառել, սա հակառակ էֆեկտն է ունենալու, թե մենք վախենալու ենք, ասենք վայ վայ վայ։ Չէ, ընդհանուր առմամբ պետք է ձեզ ասենք, երբ որ ես խոսում եի առանձին դեպքերում, որ պետք չի մտածել եւ դատել մեր պատմության մասին նոր անկախ Հայաստանը զուտ իշխանությունների սխալներով կամ ճիշտ գործերով, ժողովուրդ կա, ժողովուրդը կերտել է այս տարիների ընթացքում իր շատ համեստ, շատ անգամ քայլերով նվաճումներ է ունեցել։ Այդ նվաճումներից մեկը, ես ի դեպ դա նշել եմ 2018 թվականին, ես ասել եմ, տեսեք ինչպես են խոսում աշակերտները, բարձր դասարանցի ուսանողները, նրանց թույլ են տվել արտահայտել իրենց մտքերը, անգամ այդ վախը դեռ կար, բա որ հանկարծ մի բան լինի։ Ճիշտ է, չի եղել։ Եթե այն, որ դա չի եղել, ամրապնդել է այդ զգացմունքային դաշտում, որ պետք է ասես, ինչ որ ասում ես, մեկ, երկրորդ, իսսովա, ես դա լսում եմ, անցնում եմ, լսում, իսսովա, որ ինձ հետ այդպես է խոսում, այսինքն, եթե ոստիկանը իր այդ պաշտոնը չի հարգում, ինքը անարգանքի է արժանանում եւ քաղաքացու կողմից ամենաերիտասարդ տարիքից սկսած։ Այսինքն այստեղ, երբ որ ես սկսեցի նրանից, որ եկեք մենք հստակեցնենք այդ երկու հաստատություններն էլ, եւ գլխավոր դատախազությունը, եւ ոստիկանությունը, եւ ի դեպ ուժային ցանկացած այդ թվում անվտանգության ծառայություն ազգայինը, ես կներեք, չեմ պատկերացնում որևէ պետություն, որտեղ այդ ինստիտուտները ուժեղ չեն երկու իմաստով, նախ եւ առաջ օրենքը ճանաչող, օրենքը պահպանող եւ դիմացինի իրավունքները պաշտպանող ու պահպանող ինստիտուտներ են դրանք։ Առանց այդպիսի ինստիտուտների պետություն չի լինում, չկա այդպիսի պետություն։ Այնպես որ եթե այդպիսի անձը չի հարգում իր ոստիկանության պատկանելիությունը, նրան պետք է հեռացնել այդ տեղից, դա ամենա մեղմ ձևն է։ Երկրորդը, անպայման իր արված բոլոր
հանցագործությունների համաչափ պատիժ պետք է ստանան։ Տիկին Ալավերդյան, տեսեք, ընդդիմությունը շարունակում է իր զանգվածային ակցիաները, իշխանությունը ազգային ժողովում իր համար գոհ, ուրախ, երջանիկ իր ինչ-որ հարցերն է քննարկում։ Մեզ ծանոթ է դա, բայց ես։ Կա նիվչում, այո, այո, այո։ Հիմա սա ինչի է հանգեցնելու։ Ով ներվերի պայքար է, մամուլն այսօր գրեց, որ իշխանությունը սենց է, ներքին կուլիսային քննարկում է եղել, մի քանի օր ոգևորվեն ու կծրվեն տներով։ Դուք էլ եք այդպես ասում։ Ես կարծում եմ, որ իշխանությունը այդ հույսին է։ Ոչ միայն, որովհետև բոլորը հավասարաչափ, մենք խոսեցինք հիմա խիզախության մասին քաղաքացիական, բայց եկեք ընդունենք, որ օրինակ ծնողի համար ավելի ցավալի է այն հարվածը, որը հասցնում են իր զավակին, և այստեղ կարող են այդպիսի, պես ասած, մեղեդիներ աշխատել, որ ուր եք գնում, մեկա, եկել են, չեք տեսնում, չեն գնում։ Ես էլի պետք է ասեմ, դա ոչ թե ես պետք նայեմ եղունգիս կամ ինչ-որ ձևով ասեմ, ոնց պետք լինի, ամեն ինչը կախված է այն իրավիճակից, որը ստեղծում է ինքը ժողովուրդը։ Կներեք, Կիլերումը ձեր ասացի, այսօր փողոց էին փակում նաև անվասալակներով հաշմանդամ տղերքը։ Այո։ 44-օրյային պատը, այսինքն սա ինչի վկայություն, սա ծուցիչ չէ արդյոք։ Ասեմ ձեզ, տեսեք, առնվազն մի բան այն չի ժողովուրդը։ Ես իրոք հուզվել եմ այդ տեսարանից։ Հուզիչ տեսարանը, իհարկե։ Այո, դա երբ որ կոմանդոսի տարին էինք տալիս, այդտեղ եկան իլի այնպիսի տղաներ, որոնց առջև բարես բուն իմաստով պտի պես խոնարվես, խոնարվենք ու մնանք խոնարված, ես ուզում եմ խոսքը գտնեմ դա, էլի, որևհետև դրանք գիտեն, մենք ձեզ հետ չգիտենք, գինը պետականության մնայնության և շարունակը, ինչպես գիտեն այդ երիտասարդները։ Ես աշխատում եմ երիտասարդների հետ ու նրանք բոլորը, ովքեր որ մասնակցում էին, լինի դա 16 թվականի պատերազմում, լինի շարունակվող այդ ագրեսիան, ես համաձայն չեմ 44 օրվա պատերազմ, մինչ այսօր շարունակվող ագրեսիայի այդ հետ մղման, այդ առաջի փուլում, նրանք ուրիշ են, նրանք ունեն իվերուս տրված է իրենց արդեն, արդեն իրենք նայել են լինի մահվան աչկերի մեջ լինի, նրանք ուրիշ են, նրանք իմաստուն են, և ես չեմ սպասում, որ ահա այս խաբեությամբ եկած իշխանությունները մի կտոր սենց զգացում են ունենալու, որը ես հիմա փորձում եմ արտահայտել, բացարձակապես իրենց համար թե այդ հաշմանդամը, թե նրա մասնակցությունը, դրանք բոլորը գործիք են եղել իրենց իշխանության, կամ գալու, կամ մնալու, այդ մարդիկ որևէ արժեք չունեն այսօրվա իշխանավորի աչքում, դա շատ վիրավորական է, ու ես ցավով եմ դա ասում, բայց ես դա ասում եմ, որևհետև կա միջազգային պրակտիկա և կա ազգային պրակտիկա, չկա դա, հիմա ինչ է դա նշանակում, եթե իշխանության, իշխանավորի համար դա ոչ մի բան չէ նշանակում, դա միայն այն նրանց համար, ով կամ փորձում են իրենք իրենց համոզել, որ դեռ չեն հասկանում, թե ինչ է անում, ուր է տանում այս իշխանությունը, կամ էլ մոլորված են, կներեք, տարբեր պատճառներով, դա կարող է լինել, ես կարծում եմ, դա կոչ է սիրտ ունեցող, հոգի ունեցող մարդկանց։ Ավարտում ենք մի քանի րոպե, մարդկանց այս քանակ այսօրվա բավարար է Փաշինյանին հեռացնելու համար, իշխանությունը չի ընկերվում։ Դուք շատ լավ հարց տվեցիք, հիմա թիվը, որ կարող է մի օր շատ լինի, մի օր քիչ, դա չի խնդիրը, այլ դա թե ինչքան իրոք կշարունակվի ահա այսպես հստակ դրսևորումը, մեկ, երկրորդը, ես համոզված եմ, որ այս ամենի մի հզոր ուղերձը ուղղված է միջազգային հանրությանը, ինչ առումով, որ այս իշխանությունները, իշխանաբորները, որոնք որ ներկայացնում են այստեղ, այնտեղ Հայաստանը, այսօր զրկված են այդ լեգիտիմությունից և այդ մանդատից, այսինքն հստակեցնենք, որ գոյություն չունի որևէ պետություն, որը կապ չունի արտաքին աշխարհի հետ, այնպես որ այսպիսի այս գործողությունները հզոր ուղերձ են և արդ երկրին, և արդ երկիրը այսօր գիտեք ինչ բարդ և
անկանխատեսելի որոշառումներով վիճակում է, դա նշանակում է, որ ունենալ այսպիսի իշխանություն, որը չի ճանաչում ոչ մարդու արժեքը, ոչ նրա կյանքի արժեքը, ոչ էլ գիտի, ասենք, ազգային շահի սպասարկումը ինչպես է լինում, որովհետև ամբողջովին նա սպասարկում է թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագրերը, թող կրկնում եմ, որևէ մեկը ինձ ապացուցի, որ դա այդպես չի, ես ուրախ կլինեմ, եթե դա հիմնավոր ապացույց լինի, այսօր մենք չունենք որևէ մի դրվակ այս 4 տարիների ընթացքում, որոնք մի շղթա չեն կա, այսպես ամեն մեկը օղակ է մի շղթայի, որը տանում է մեկ ուղությամբ, Արցախը պետք է լինի Ադրբեջանի, Հայաստանն էլ Թուրքիայի կցորդ է, թե Թուրքիայի բարեկամ երկիր է, ինչպես ուզում եք ասեք, այսինքն ամբողջովին դա ոչ թե զրոյից են սկսում, այլ դա գնում են շատ խորը մինուսի վրա, որ մենք այդտեղից ենք սկսելու, անտեսելով ամբողջովին պատմությունը, իրողությունը, այսօրվա հայտարարությունները, այդ ժեստերը, որով հանդես են գալիս այդ երկու պետություններից, որևէ կամ մեկը կամ Ալիևին մեջբերում ես, ասում ես, ինչ է թշնամու խոսք մեջբերում, այո, ասում եմ, որովհետև դուք չեք խոսում, նայեք, մենք Ալիևին պետք չի մեջբերենք, մենք կարող ենք ցույց տալ, թե ինչ է արվում հենց մեր սահմանին Ադրբեջանի կողմից, մեջբերում չանեմ, բայց կարամ, չէ նկարահանեմ, ես ասեմ, որ երբ որ Արման Թաթոյանը հայտարարություններով հանդես եկավ, ես ամենաշատ այդտեղ գնահատեցի իր այդ ֆիքսած իրողությունները, նկարը, այո, այսինքն փաստը արձանագրենք, դա փաստագրություն է կոչվում, հիմա ես այսօր, գիտեք, ես խորշում եմ իրոք մեջբերումներ անել, մարդակերի այդպես գաղափար ունեցող, գաղափարներ ունեցող անձի, ես մեջբերում երբեք չեմ անում, ես նայում եմ, թե ինչ վիճակում են հայտնվել այս կամ այն գյուղերի մեր Հայաստանի, թե Արցախի գյուղացիները, և ես հստակ ասում եմ այն, ինչ որ ասում եմ, մեջբերում չեմ անում, այն, որ իշխանությունները կարող են ասել այս կամ այն, կներեք, 2019 թվականի վերջում ես չեմ հիշում ինչ է եղել, բայց ես հայտարարել եմ այլևս այս իշխանությունների որևէ ներկայացի հայտարարությանը ես չեմ հավատալու, ինչ որ էլի հերթական մի բան է եղել, հիմա կներեք, ես ինչ է չեմ ուզում լավ իշխանություն ունենալ, որ մի նորմալ մարդ չի ուզում ունենալ լավ իշխանություն, ինքն էլ գլուխը քաշկցած գնա իր գործերով զբաղվի, և որ իշխանությունները և պետությունը տարբեր ձևերով չխանգարի իրեն ընտանիքի հացը վաստակելու, չկա այդպիսի բան, ցանկացած երկրում, ամենազարգացած երկրներում և ամենաարայժմ չզարգացած, բոլորն էլ ցանկացած նորմալ մարդ դա է ուզում, ես էլ եմ դա ուզում, ու երբ որ լինի դա առաջինի, երկրորդի, երրորդի ժամանակ, ես վերցնում եմ ինձ վրա այդ պատասխանատվությունը օգնելու իմ պետության կայացման գործընթացում, այո, դա արտահայտվում էր, որ այստեղ իմ կարծիքով սա սխալ է, ահա ձեզ հիմքերը, ահա ձեզ փաստերը, այն, որ մի անգամ օգնել է 10 անգամ չեն լսել, դա բերել է այս վիճակին, որ այսօր մարդիկ են այդուամենայնիվ միանում, ուսանողները դասադուլ են անում, իշխանություններն էլ չեն ընկրկում, ինչպես դուք նշեցիք, սա նաև նյարդերի պայքար է և պետք է երկարատև հաստեղության տևի։ Դուք շատ լավ բան եք ասում, նյարդերի, դուք այս իշխանությանը վերագրում եք այն ինքը ինչը չունի, հոգի, սիրտ, նյարդեր, բարոյականություն, երբ որ գալիս է թիմ, որը պատրաստվել է տարիներ շարունակ և բերվել է ամենա անբարոյական մեթոդներով, խապեությամբ իշխանության է գալիս, դուք նրանից սպասում եք ինչ-որ այդ իմ ասած դրսևորումները, ոչ, այստեղ լինելու է բիրտ ուժի հակադրությունը, բոլոր այդ ձեր ասածին, մաժողովրդի կողմից հոգի են դնելու, սիրտ են դնելու, նյարդեր են դնելու, ցավ են զգալու, բայց դիմացից այն է իշխանավորից այսօրվա,
մենք պետք է ակնկալենք միայն ու միայն բիրտ ուժ, ընդ որում, ոչ թե բոլորն են բիրտ, նույն ոստիկանությունը, կներեք, ես միշտ ոստիկաների իրավունքների որպես պաշտպան եմ հայտնի եղել, խոսքը գնում է, թե ում են դուրս հանում որպես ոստիկան, ես համոզված չեմ, որ ոստիկանական շորեր հակացները բոլորը ոստիկան են, որ նրանք չունեն հատուկ ծառայության համար պատրաստված մեթոդներ. Ես ցանկանեի, որ ժողովրդի մեջ այդ հստակեցվի, որ ոչ թե հետընթաց է գնալու բիրտ ուժի, ահա պապացուցեցինք, ահա համարներ ասեցինք հոդվածների և այլն, ոչ, այս իշխանությունը այլ բան չի կիրառելու. Ավելի կատաղի է պայքարելու. Ավելի կատաղի է պայքարելու. Եվ միջև անգամ, որ մենք ամեն անգամ ծեցված և այդ ցավը զգացող անձը չտեսնենք, մենք պետք է հստակեցնենք, որ ինչ-որ ձևով պետք է աշխատել ոստիկանության առողջ խմբի հետ, առողջ մասի հետ. Գիտեք, 88 թվականից սկսած, ես միշտ ասել եմ, չի լինում այդպես, որ մենք շերտավորվել ենք կամ հակադրվել ենք այս խավերով զուգահեռ, ոչ, ամեն մի ինստիտուտում եղել է տարբեր շերտավորում, այսինքն նույն ազգային անվտանգության մեջ, ոստիկանության մեջ, բանակի մեջ, այդտեղ է տեղի ունեցել այդ շերտավորումը, ես չեմ կոչանում ավելի ու ավելի մենք բզկտվենք, խիստ հակարակը, ես ունեմ համոզմունք, դա քրիստոնեությունից եկած է, չի կարող պատահել, եթե ժողովուրդ ձայն բազմած, եթե նրա կրիտիկական զանգվածը հավաքված է և կանգնած է բարոյական արժեքների համար, այո, Աստված է տեղի լինում. Շնորհակալություն. Ես եմ շնորհակալ. Ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանն էր Փաստինֆոյի տաղավարում, շնորհակալություն ուշադրության համար։Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ կփորձենք հասկանալ Հայաստանում տեղի ունեցող ներքաղաքական պրոցեսները, բարև ձեզ, շնորհակալություն հրավիրելու համար։ Հայաստանի առաջին նախագահը անդրադարձավ այս պրոցեսներին, նշելու, որ Փաշինյանի փոխարեն ով էլ լինի, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը և նույնիսկ Իշխան Սաղաթելյանը, միևնույնը հլու հնազանդ անելու է այն, ինչ Հայաստանի վզին փաթաթել, համաձայնեք։ Ես կարդացի առաջին նախագահի հայտարարությունը։ Կամ ստորագրելու է այն։ Ես այդ առումով համակարծիք եմ, այսինքն Հայաստանի ղեկավարությունը երակով ուրեմն համաձայնագրով ստանձած պատվորությունները և խաղաղության համաձայնագիր և դելիմիտացիայի դեմարկացիայի մասին համաձայնագիրը ստորագրելու է։ Ուղղակի այստեղ խնդիրը գնում է, մենք ինչպես ենք դա ստորագրում և պետք է փորձարվի առավելագույնը նվազ կորուստներով դուրս գալ այս վիճակից և արժանապատիվ ձևով հասնել խաղաղության, այլ ոչ թե այսպես գլխապատառ նետվել մուրալ խաղաղություն ադրբեջանցիներից, մի բան, որը ինձ համար անկեղծ ասած անընդունելի։ Բայց դուք համաձայն եք այն մտքի հետ, որ փաստորեն այսօր խնդիրը ոչ թե անձի մեջ է, ինչ պահանջում է ընդդիմությունը առանց Նիկոլ Հայաստան, այլ ստեղծված իրավիճակի համակարգի, երկրի գործոն կամ գործիք լինելու։ Այդ առումով համաձայն եմ, այսինքն մի բան է, որ Հայաստանը պետք է ստորագրի այդ համաձայնագիրը, բայց նորից եմ ասում, պետք է լինի ոչ թե գործիք, այլ գործոն և իր պահանջներով կամ իր պայմաններով կամ այսպես ավելի արժանապատիվ կեցվածքով և ավելի կոշտ դիրքորոշումով ելի ստորագրի ցույց տալու համար, որ մենք էլ ենք դա զիջում համարում, ասենք Ադրբեջանին, և թողել այսպես ուրախ լինեմ, որ այսպես ենք մենք ավարտում և դեռևս ռևանշի մասին ոչինչ չենք խոսում։ Սա մի տարբերակ է, բայց այդպես ասել, այո, պետք է ստորագրենք ու սկսել ամեն օր գովքանել, որ ինչքան լավն են, բայց դուք չգիտեք այդ ադրբեջանցիները, բայց այդպես գլխապատառ նետվել են, մեկն էլ նայում եմ պատգամավորից, ասում է, բայց Դաշտային Ղարաբաղի բնակչություն ես հակամարտությունից 500,000 այ կորցրեց իր բնակահետ եկավ, բան այդ, այսինքն այդ բանի ջարդերը, բան, հա, դա շարժումն էր սխալ, ես կարծում եմ սրան առաջինը պետք է պատասխանի առաջին նախագահի գրասենյակը, ինչ որ պատասխանել, հա, որովհետև
Սա քարը նետվում արդեն առաջին դաշտերին չի մեկնաբանում։ Դաշտը, բայց այն մթնոլորտը, որ կա այսօր հիշվող վերնախավի որոշ անդամների մոտ, այսպես Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինել եւ այսպես գլխապատառ նետվել ադրբեջանցիների գիրքը, սա ես անընդունել եմ։ Պարոն Բալասանյան, տեսեք, Տեր Պետրոսյանը որպես ստեղծված իրավիճակից երբ առաջարկում է մեկ սեղանի շուրջ նստել Փաշինյանին, Քոչյանին եւ Սերժ Սարգսյանին։ Սա ելք է։ Ցանկացած միջոց, որ ոչ թե ձեզ, այլ սա ռետորական հարց է, օրինակ հասկանալի է։ Հա, չէ, ուզում եմ դիմել պարոն նախագահին, հարցնելու պարոն Տեր Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանը այլևս ազգակործան պատուհաշ չէ։ Իմ անձնական կարծիքով ցանկացած միջոց, որ կարող է նպաստել Հայաստանում իր քաղաքական իրավիճակի կայունացմանը եւ երկրի մեջ կուղղելուն, ես համարում եմ ընդունելի։ Հիմա առաջին նախագահն դա որպես տարբերակ ներից մեկն է առաջարկել, անձնական իմ կարծիքով ես մի քիչ դժվար եմ պատկերացնում այդ հանդիպումը, բայց առաջին նախագահ լինելով ավելի փորձված քաղաքական գործիչ, միգուցե գիտի այդ հանդիպումը կազմակերպելու միջոցը եւ իր այսպես հեղինակությամբ միգուցե կարողանա հավաքել բոլորին ուրախում ատվել, հա, այսօրվա վարչապետին։ Հիմա ասում է, առաջարկում է այդ վարչապետին հետ նստել, ինչ զրուցել։ Դա ճիշտ է։ Ուրեմն հասկանամ, ինքը սխալվել է, թե դա երևի ճիշտ կլինի ուղղել առաջին նախագահի գրասենյակ այդ հարցը, որովհետեւ նման այսպես բարդ հարցեր մի քանի հնարավոր պատասխաններով ես անկեղծ ասած չէի ցանկանա անդրադառնալ։ Անդրադառնում է նաև ընդդեմության այս ակցիաներին իշխանության թևը, իշխանությունը, ԿՊ-ն ձեռը առնում, ասում է, որ 6000 հոգի մարդ այնտեղ ֆրֆռում, բանդիտական խմբեր են որոշ նաև գործում, Սուքյասյանն ասում է, որ հրաժարական չպտիտը, այնտեղ հանրային պահանջ չկա, ինչ ստից բաներ են։ Իսկ Փաշինյանը ընդհանրապես հիշեց Օթելոյին, ասելով, որ ամեն սև բան չէ, որ Օթելոյը դղաս, Վահրամ Փապազյանը, Ֆրունզիկ Մկրտչյանը։ Այսինքն հետաքրքիր թատերական միտաֆորաներ են, պարոն Բալասանյան։ Ես հետևում եմ, ամենան դեպս ինչքան հնարավոր է հետևում եմ ներքաղաքական դաշտում տեղյունացող իրադարձություններին, անկեղծ ասած ինձ համար անընդունելի է այն պահվածքը, որ այսօր դրսևորվում է ընդդիմության այս բողոքի գործողությունների նկատմամբ։ Որտեվ հանրային պահանջի մաթեմատիկական հաշվարկը կամ բանաձևային ձևակերպումը կարծում որևիցե տեղ գրված չէ, եւ եթե 10 Հայաստանի Հանրապետության քաղաքացի դուրս գա փողոց եւ ինչ որ պահանջ ներկայացնի ընդհուպ միջև վարչապետի հրաժարական, ես կարծում եմ, այդ մարդկանց պահանջը պետք է հարգել, լսել, հասկանալ քննդիրը որն է, եւ բ բոլոր այդ բողոքավորները, ցուցարարները մեր քաղաքացիներն են, Հայաստանի Հանրապետության վարչապետներն են, ինչպես ժամանակին այսպեսի կարծիք էր շրջանառում, որ Հայաստանում 3 միլիոն վարչապետ, եւ ես կարծում եմ, որ այդ ցուցարարների ձայնը պետք է լսելի լինի, եւ իմ կարծիքով ավելի ճիշտ կլիներ, որպեսզի падգամավորները օգտագործային այդ խորհրդանական հարթակը իրենց կոլեգաների հետ անմիջական զրույց ունենալու համար, որպեսզի հասկանային, թե ըստ էության ցուցարարների պահանջը ինչի շուրջ է եւ ինչ խորքային հարցեր կան, որոնք այսօր հուզում են բնակչությանը, դա կլինի 5000, 6000 թե 60000, դա ըստ էության որովից հետ կապ չունի։ Այսինքն մարդիկ դուրս են եկել փողոց, պահանջ են ներկայացնում, ասում են, որ Արցախը չի լինելու, օրինակ, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք կարող ենք հստակ երաշխիքներ ստանալ, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Կա այսօր մի մարդ, որ կարող է հստակ տա այդ երաշխիքը։ Ես որ նայում եմ, որ տարբեր այսպես իշխանական ներկայացուցիչներ տարբեր բաներ են ասում, մեկը Ադրբեջանին ասում է, դու մի հատ մեզ ասա, որ տարածքներն ես դու քոնը համարում, որ մենք տենանք այդ կարանք տանք թե չէ, այն մեկը ասում է, ոչ ասում է, բանը դենդե մարդ չկա 5-6000, այն մյուսն ասում է, հանային պահանջ չկա, եղբայր, քաղաքական սա process է, եթե մարդիկ դուրս են եկել փողոց, լավորից չեն դուրս եկել փողոց, մենք լսեք այդ մարդկանց, եթե 44 օրա պատերազմի մասնակից շատ ներեգություն էլի, այն վրա շատ է ազդել։ Այդ հաշմանդամ տղաները երկու ոտքը կորցրած, անվասայլակով դուրս եկել փողոց է փակում, դա նրանից չի, որ իրան ուղղորդել են, որ ինքը գնա փողոց փակի։ Ուրեմն այդ մարդը ինչ-որ պահանջ ունի, մտ կարելի է լսել այդ մարդուն, մտ կարելի է հասկանալ այդ մարդը ինչ է ուզում։ Որթե կորուստ ծնողների գերիների հարազատները այսօր միացել են ցուցարարներին, ինչ դա էլ հանրային պահանջ չի, մտ հասկացեք այդ մարդիկ ինչ են ուզում։
Ես երբեք ոչ եղել եմ ոչ իշխանության կողմնակից, ոչ ընդդիմության կողմնակից։ Ես փորձել եմ միշտ լինել օբյեկտիվ, փորձել եմ փորձագիտական մակարդակով հասկանալ Հայաստանի ընդառաջ քաղաքական իրադարձությունների բուն նպատակը եւ ինչքան հեռու են դրանք գնում։ Բայց այսօր ես չեմ հասկանում իշխանության որոշ ներկայացուցիչների այդ նման անլուրջ վերաբերմունքը հասարակության նկատմամբ։ Անլուրջ մեղք եք ասում, ցինիզմ։ Դա հակակրանք է ստեղծում եւ դրանով իրենք իրենց քաղաքական թիմի վարկանիչը չեն բարձրացնում։ Ունեք ծափ էին տալիս։ Ունեք դուք հասկացաք ինչին էին ծափ տալիս։ Ես ճիշտ ասած չեմ նայել։ Գերիների թվի, որը չգիտենք, զոհերի թվի, որը չգիտենք, կորցրած տարածքների ինչին էին ծափ տալիս։ Ու Փաշինյանը ասում է կեցե ժողովրդավարական Հայաստանը։ Ես ճիշտ ասած որ չհասկացա։ 10 շարքով ցեպի տա առած ոստիկանությունը, այսինքն ի՞նչն է կեցեն։ Չգիտեմ, բայց ես մի բան լավ չեմ հասկանում, ի՞նչ բաց դու փորձագետ։ Ես մի բան հասկացա, ես մի բան ականատես եղա, որ ես երբեք չեմ տեսել Հայաստանի նորագույն պատմության մեջ երկրի ղեկավարը երբեք ազգային ժողովում իր տեղից միջև ամբյոն թիկնազորով չի եկել։ Դա առաջին անգամ ես տեսա ազգային ժողովում։ Հիմա եթե ազգային, եթե նախագահ գալիս է, ո՞վ պետք է վնասի։ Անդիմությունից մի քանի օքի կային, որոնք արդեն դուրս էին գալիս այնտեղ, ով էր Արմեն Ռուստամյաններ այնտեղ, Գեգամ Մանուկյան։ Գեգամ, հա, մի քանի հոգի էին, այդպես շատ չէին։ Արմեն Մարտարյանն էլ աննախադեպ անվտանգային միջոցառում, ով է ուզում, չնայած մի քաղաքական պատգամավոր անձամբ ինձ ասել եթերով, որ մի 100 հոգի վախտում են, որ սպանեն վարչապետին։ Դե դրա համար ազգային անվտանգության ծառայություն, եթե այդ պատգամավորը ունի հստակ ինֆորմացիա, նա պետք է պարտավոր է ուղղակի օրենքին համապատասխան հանցագործության մասին հաղորդում ներկայացնել ազգային անվտանգության ծառայություն, թե նրանք զբաղվեն։ Բայց այսպես գուշակություններ անել, այդ ցուցարարներին բոլորին համարել այսպես ահաբեկիչ պոտենցիալ կամ եթե դուրս են եկի, ուրեմն ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության ներսում ստեղծված ներքաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը սեղանի շուրջ բանակցություններն են։ Այդտեղ առաջին ախագայը դես համաձայն եմ։ Քանի հոգով կլինեն, միայն ղեկավարները կլինեն, հասարակության մեջ ազդեցություն ունեցող մարդիկ կլինեն, մտավորականներ կլինեն, դա այլ հարց է, բայց այս ուրեմն արունահեղություններ, բախումներ, քաղաքացիական պատերազմ թույլ չտալու միակ տարբերակը ներքաղաքական երկխոսությունը։ Ախր չեն ասում պարզ, մարդը իրենց պատգամավորներից մեկը հարց տվեց Փաշինյանին, ասում է պահանջում են քո հրաժարականը, հելել են ամեն օր, ավելանում են այդ մարդիկ, քայլեր են անում, բաներ են անում եւ այլ, ինչ պատասխան ես Փաշինյանը, դուք հասկացաք, ես դրա համար հատուկ հիշեցի Օթելլոյին, ու այդ թատերական, այդ ինչ էր դրանով ուզում ասվեր, օրինակ այդ մտքի գոհարը ինձ կվերցանեք պարոն Բալասանյան, թե չէ։ Մենք հասկանանք, այդ մարդը կողմա, որ ինքը հրաժարական տա, այդ մարդը դեմա, ես անկեղծ ասած իր պատասխանից հասկացա մի բան, որ ինքը չի տեսնում, թե ինքը ինչի համար դի հրաժարական տա։ Ես դա ամենից էլ կարելի է մեկնաբանել, բայց ինքը համանեն դեպս իր պատասխանից այդպես, որ ամեն սև բան Օթելլո չէ, այսինքն այնպես չի, որ եթե պահանջում եք, ես միանգամից պիտի հրաժարական տամ։ Ես դեռ գտնում եմ, որ ինքն էր ասում, որ երթը ժողովրդը, դե գիտեք 18 թվականից հետո շատ բան է փոխվել, շատ ջրեր են հոսել 18 թվականից հետո։ Եվ հիմա մարդը, ասենք ինչ պատի, պիտի գնային ջարդեին արժեի դարպասները, պիտի բախում լինի, պիտի մարդ զոհվի, ինչ պիտի լինի, որ ասեն հանրային պահանջ կա։ Ես իմ խոսքի սկզում ասեցի հանրային պահանջի մաթեմատիկական ձևակերպման բանաձև չկա, այդպես ինչ է նշանակում հանրային պահանջ։ 10 հոգին էլ է հանրության պահանջ, 100-ն էլ 100,000-ն էլ։ Դա մի հարց է։ Հիմա իշխանությունը եւ ընդդիմությունը ինչքան հերրու կգնան այս ներքաղաքական այսպես բարդ իրավիճակում, ես չեմ կարող ասել, բայց մի բան ես կարող եմ նշել, որ անթույլատրելի եմ համարում եւ իշխանության եւ ընդդիմության կողմից բանը հասցնել քաղաքացիական բախման, որովհետեւ սա այն հետքայլն է, այն այսպես նշակետն է, որից հետքայլ այլևս հնարավոր չի լինելու անել եւ այլևս հաշտության մասին, ներ այսպես հասարակական կոմպրոմիսի մասին խոսալը հենց եղավ Բախում, աստված մի արած թե թափվեց արուն, դա բերելու է անկանխատեսել հետևանքների, որի պատասխանատուն լինելու է այն քաղաքական ուժը, որը այսօր իշխանություն է, որովհետև իշխանություն լինելը դա միայն վայելք չի, պարգևավճար չի, չգիտեմ, էս չի, այն չի, մեքենաներ չի եւ այլն, տեխնազոր չի,
իշխանություն լինելը պատասխանատվություն է բոլորի համար։ Բայց գնում ենք դեպի Արյուն Թափելուն, կարծես թե Աստված մի առասցե, ես ամենայն դեպս կարծում եմ, որ երկու կողմերն էլ կունենան խոհեմություն, վերջնական տարբերակով հարցը այսպես խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Հնչում են ելույթներ ընդդիմությունից, որ իշխանությունը խուճապի մեջ է, Փաշինյանը վախեցած է, Մամիջանյանը ընդհանրապես Նիկոլ, ասես որ Նիկոլ չկա, բան ես հասկանում, բա ով այս երկրի վարչապետը, համարում եք այդպես, որ դա տեխնոլոգիա է, տեխնոլոգիա, այսինքն երկու կողմն էլ իրար սևացնելու քաղաքականություն են տանում, այնտեղ ասում են 50,000 չի 500 մարդ հավաքվել, իսկ դա ռիտորիկան թողնենք մեկում, իրականում ի՞նչ է կատարվում ձեր կարծիքով, այդ ձեր իրականում ես համաձայն չեմ, որ իշխանություն չկա, չէ, խուճապի մեջ է, թե ոչ, պետք կառավարման, դա կարող են ասել մարդիկ, ովքեր կառավարման համակարգի հետ կապ ունեն կամ ներսում աշխատում են։ Ես վաղուց կառավարման համակարգում, պետական կառավարման համակարգում չկամ, ես մեր կրթական համակարգում կարող եմ ասել, ես այդպես խուճապ կրթական համակարգում, բուհական համակարգում համենայն դեպս տենց չեմ զգացել խուճապային ինչ-որ դրամադրություններ։ Որքան կարող է, պարոն Վալասյան, այս ամենը շարունակվել, մտավախություն չունեք, որ օրինակ կարող է որ շարժումը մարել։ Շարժումը երեք տարբերակ ունի իմ կարծիքով։ Առաջին, գնալ մինչև վերջ, այսպես շատ կտրուկ միջոցներով, ծայրահեղ միջոցներով, վրացական ու ուկրաինական սցենար բան կրկնելով վերցնել իշխանություն, դա սցենար համար 1, սցենար համար 2, գալ իշխանության այդ որոշակի պայմանավորվածության համաձայնության, ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու, ճգնաժամը հաղթահարելու եւ նոր ընտրություններ անցկացնելու, եւ ճանապարհ համար 3, եթե այդ երկու ճանապարհը տեսնում են, որ չի ստացվում, շարժում ինքնաբերաբար պետք է գնա մարմնը։ Բայց նմությունից ասցին, որ Նիկոլ Փաշինյանի հետ ոչ մի ընտրության չեն գնալու։ Մեկ եւ երկրորդը պետք է գնաս, եղբայր, վերջ։ Դե հիմա եթե ասում են պիտի գնաս, այս մի կողմերը ասում են չեմ գնալու։ Հիմա այդ տարբերությունը, այդ բանը ասում են չեմ գնալու։ Խաչատուր Սուքիասյանն ասում է, ԿՊ-ի падգամավորներն ասում են։ Դե ես որ ասում եմ չեմ գնալու։ Փաշինյանը չի ասում։ Դե ես որ ասում եմ չեմ գնալու, դա ի նկատի ունեմ համակարգը։ Անձնապես կարող անակնկալանի Փաշինյանը, մի օր տեսնենք, որ ինչ որ մեկը ճիշտ էր, նա սխալվեց։ Ես վարչապետին այդքան այսպես մոտիկից չեմ ճանաչում, որ իր սիմանից հռետորաբանությունից կամ ժեստիկուլացիայից փորձեմ հասկանամ, ինքը ինչ կարող է անի։ Ամեն ինչը քաղաքականության մեջ ամեն ինչ էլ հնարավոր։ Բացառում եք այս տարբերակը։ Չեմ բացառում։ Ավելանա, ժողովրդը արդեն, չգիտեմ, Ալբանդիան։ Ոչինչ բացառել Հայաստանի, հատկապես Հայաստանի նման երկրների ներքաղաքական պայքարում եւ ներքաղաքական այս իրադարձություններում ոչինչ բացառել հնարավոր չէ։ Փաշինյանի ձեռնտու է այս պահին հեռանալ իշխանությունից, որովհետև աշխարհակաղակական պրոցեսներ։ Գիտեք, իմ կարծիքով Փաշինյանի հեռանալու մի 40% կամ 30% դա իրենից կախված չէ, այսինքն աշխարհակաղակական կենտրոնների նաև որոշման արդյունք սա պետք է լինի, եւ ստեղ արդեն խնդիր է լինելու, որ աշխարհակաղակական կենտրոնը տարածաշրջանում հաստատեց իր հեգեմոնիան, նա էլ ըստեղության որոշելու է ոչ միայն Հայաստանի, այլև մյուս հարավային Կովկասի մյուս պետությունների ղեկավարների հետագա պաշտոնավորման նպատակահարմարությունը։ Իսկ միթե այդտեղ երկու տարբերակ կա։ Ես համենայն դեպս այս պայդրությամբ երկրորդ տարբերակը քիչ հավանական եմ համարում, բայց ամեն դեպքում ասում եմ, դա Փաշինյանի հեռանալու կամ չհեռանալու որոշման վրա կարող է ազդել 30-40%-ի չափով, 50-60% դա պետք է լինի իր անձնական որոշումը, հեռանալ կամ չհեռանալ այս պահին կամ մի քիչ հետո։ Համալսենին, եթե տոկոսներով 30-40% Փաշինյանից չի կախված իր առաջումը, ընդդիմությունը ի՞նչ է ուզում այդ խեղճ Փաշինյանից։ Իրանք էլ են, չէ՞, մի քիչ քաղաքականությունից հասկանում, այսինքն իմ կարծիքով այստեղ հիմնականում ընդդիմությանը մտահոգող հարցերի պատասխանն է ասում։ Կոպիտ ասենք, քիչ կներեք, էլի, կթողնեն, կգնա, չեն թողնի, չի գնա, այսինքն ի՞նչ եք ուզում Փաշինյանից։ Ես կարծում եմ իրենք ավելի շատ այս… Կա այս հարցը, թե չկա։ Տեսեք, այս պայքարին, եթե ես կողքից նայում ես, ավելի մասնագիտական ու վերլուծական բանով փորձում ես մոտենալ, իմ մոտ այն տպավորությունը, որ ստեղ առաջին պլան ոչ թե մղվում է գնալ կամ չգնալու բանը հարցը, այլ առաջին պլան մղվում է երաշխիքներ ստանալու իրենց հետաքրքրող ուզող հարցերի վերաբերյալ։ Անվտանգային, անվտանգային, Արցախ, սահմանային եւ այլն եւ այլն։
Սա է ավելի շատ իմ կարծիքով անհանգստացնում այս պայմանդիմությանը, որին որ իշխանությունը այսպես կոնկրետ որևիցե հարցի չի պատասխանում եւ այս անորոշությունը ծնում է բողոքի արիքներ ավետացում։ Թե ինչ հարց այդ հարցերը որոնք են։ Անձնական անվտանգային երաշխիք։ Անձնականը ես կարծում եմ անգամ անձնական եսպայն դերևս չի քննարկվում, հա։ Սահմանային անվտանգ։ Սահմանային անվտանգություն Արցախի, որտեղ տեսեք, այս շարժումը սկսվեց այն ժամանակ, երբ որ վարչապետը ազգային ժողովում խոսեց նշաձողի իջեցման մասին։ Հիմա հստակ պետք է երևի թե ընդդիմությունը իր պահանջները ավելի հստակ ձևակերպի եւ հստակ դնի կետերով։ Այսինքն կետ համար, չգիտեմ, 2 նշաձողի իջեցման հետ կապված, դուք որ ասել եք նշաձողը պիտի իջնի, դա նշանակում է արդյոք, որ դուք համաձայն եք եւս Ալիևի հետ, որ Ադրբեջանի կազմում պիտի լինի Արցախը։ Որովհետեւ եթե դուք նշաձողի իջեցման մասին, այսինքն դա ինչա, կարգավիճակի իջեցում, ինքնորոշման բանից դուք իջեցնում եք արդեն լայն ինքնավտոնոմիայի ինչ որ նման, ինչ որ մի հատ պետականակետ միավոր, ոչ թե պետություն, Ադրբեջանի կազմում։ Մի բան, որը որ ըստ էության ոչ Հայաստանի քաղաքացիները, ոչ Արցախի մնակող մեր հայրենակիցները չեն կարող ընդունելի համարել։ Երկրորդը վրճակագիր գործ, որովհետև կա սահմանադրությամբ ընդունված հստակ սահմաններ, կա անկախության հռչակագիրը, վերջի վերջո կա 88 թվականի որոշում դուրս գալ Ադրբեջանի խորհրդային հանրապետության կազմից, մտնել Հայաստանի խորհրդային հանրապետության կազմ։ Հիմա այս հարցերի պատասխանները ես կարծում եմ ավելի այսպես կոնկրետ պետք է փաթեթավորվի եւ ներկայացվի հասարակությանը։ Եվ եթե այս հարցերի պատասխանները հստակ տրվի, ես կարծում եմ, սա մի միջոց կարող է լինել այսպես իրավիճակի որոշակի հանգուցալուծման համար։ Հիմա ով է ժամանակ ձգում։ Կարծես թե երկու կողմն էլ չեն գնում կտրուկ գործողությունների։ Գնում են բերման են ենթարկում, բաց են թողնում, երկում են, առավոտ քայլում են, երեկոյան քայլում են։ Չոր սպասողական վիճակ է, ով ինչի է սպասում։ Եթե մենք սա վերցնենք, Փաշինյանը ժամանակ ձգում թե ընդդիմությանն է, ընդդիմությունը արտաքին ազդակ ինչ որ ազդակների սպասում։ Ես արտաքին ազդակների հետ կապված չեմ կարող ասել, որտեղ ինֆորմացիա չեմ տիրապետում, բայց եթե մենք վերցնենք Իսրայելի օրինակ եւ մտածենք, որ իշխանությունը ընդդիմության հետ միգուցե խաղարկում է իսրայելական սցենարը, այսինքն երբ որ Իսրայել Պաղեստին կամ արաբական երկրների հետ հարաբերությունները կամ բանակցությունները մոտենում էին մի փուլի, որտեղ արդեն Իսրայելը պետք է տարածքներ վերադարձներ, Իսրայելում սկսվում էր ներքաղաքական ճգնաժամ, այսինքն փողոցային պայքար, ընդդիմությունը դուրս էր գալիս փողոց եւ այլն, եւ նոր կառավարությունը կամ գործող կառավարությունը ասում էր՝ մի հատ հասկանանք, տեսնենք ինչ է կատարվելու, մի հատ տեսնենք այս վիճակը ոնց է, նոր հետո կանդրադառնանք այդ ցամանային հարցը, որտեղ այս պայն դրա ժամանակը չէ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ այս ինչ որ տեղ ունենում, սա տեղի ունենա նաև իշահ այդ ժամանակի ձգձգման, որպեսզի վերջնական որոշում կայացնող աշխարհակաղակական կենտրոնները հենց ասեն, որ արդեն ժամանակն է, կամ կենտրոններից մեկը, որովհետև այնպիսի ինչ-որ տպավորություն է, որ արդեն աշխարհակաղակական կենտրոնների մեջ է մրցակցություն սկսել արագացնելու հայ-ադրբեջանական այդ խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Մի կողմին դա ձեռնտու չէ, մյուս կողմին ձեռնտու է, որովհետև այն մյուս կողմը, որը անմիջական մասնակիցը չէ Եռակողմ համաձայնագրի, դրանով փաստի առաջ է կանգնեցնելու այն աշխարհակաղակական կենտրոնին, ում այսպես անմիջական մասնակցությամբ է ստորագրվել նոյեմբերի 9-ի արձանագրությունը։ Այսինքն ԱՄՆ-ն շտապացնում է ԱՄՆ-ն, ու ԱՄՆ-ը չասեմ, արևմտյան եւ այսպես արևմուտք Ռուսաստան այս հակասությունները մենք նաեւ տեսնում ենք այստեղ, որտեղ այսօր արդեն ես առավոտյան BBC, ուրեմն BBC նյութը արդեն կար, որը որ անդրադառնում էր այս փողոցային պայքարին եւ այսպես բան, որ Հայաստանում անհանազանդությունների այսպես բան է սկսվել, փողոցային պայքար է սկսվել եւ այլն, սա կարծում եմ այսպես մեսիջի նման ինչ որ բան մենք կարող ենք գնահատել ուղված իշխանությանը, որ արևմուտքը այսօր BBC-ով է այդ մասին բարձրաձայնում, չկա երաշխիք, որ 2 օր հետո օրինակ հայտնվեն էլի Transparency International-ը կամ մյուս այսպես իրավապաշտպան կազմակերպությունները, սկսեն խոսալ ցուցարարների նկատմամբ ոչ իրավաչափ ուշ կիրառելու մասին, սկսեն խոսալ մարդու իրավունքների խախտման մասին, միգուցե նաև մենք տեսնենք ցուցարարների թվի ավելացում իհաշիվ տարբեր այսպես իրենց ճշտողության տակ սկսվի ճնշման ավելացում։ Եվ այս պարագայում ժամանակի ձգումը, ես կարծում եմ, եթե ճիշտ ենք հասկանում մեսիջները, եւ նաեւ Պեսկովի 2 օր առաջ արած հայտարարությունը, որ կոչ արեց Հայաստանում հանդարտության, եւ նաեւ հիշեցրեց, որ նոյեմբերի 9-ով արձանագրություններով ստանդարտ պարտավորությունները եւ այդ պայմանագրի ստորագրումը պետք է լինի,
Սա նաև երկու կողմին էր հիշեցում, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ հաշվի առնելով նաև Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Զախարովայի պարբերաբար ուրեմն արվող հայտարարությունները, որ պետք չէ շտապել եւ խաղաղության համաձայնագրի ստորագրում իրա հունով է գնում, ստեղ չմոռանանք Ալիևի մի քանի օր առաջ արած այսպես հայտարարությունը, որ գիտեք 18-20 թվականի քարտեզներն էլ կարող են օգտագործվել տարբերակ, այն դեպքում որ Ռուսաստանի նախագահան պարզ ասեց, որ ստորագրվող քարտեզով սահմանը որոշվելու այն քարտեզով, որ այսօր գտնվում է Ռուսաստանի գլխավոր շտաբը։ Այսինքն այս ամեն ինչ հետ եմ գումարում հանրագումարներին ենք բերում, ստեղ աշխարհակաղակական կենտրոնների բախում է գնում, թե ով ինչ արագությամբ կստիպի ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը, որպեսզի ա ցույց տա, որ իր միջոցով ստորագրվեց պայմանագիրը, ինձ չէլ հետաքրքրում հետո ընդ է ինչ անելու։ Ուկրաինայի օրինակը մեզ համար շատ պարզ, իրենց հետաքրքիր չի, իրենց պետք է այդ պահին իրանք նկարվեն, նկարվում, այ տեսեք մեր ոնց որ մեր գերիներին էին բերում, մեր գերիների ֆոնին նկարվում, հա, մենք հարցը լուծեցինք, մնացածն արդեն գնացեք դուք ձեզ որոշեք, եւ աշխարհակաղակական մյուս կենտրոնին դիցուք Ռուսաստանին փաստի առաջ կանգնեցնելու համար։ Սա շատ վտանգավոր խաղ է, որ ես կարծում եմ մեր պատասխանատուները չպետք է մտնեն սրա մեջ, եւ մի բան պետք է հիշեն, որ հայրենիքը ամեն ինչից վեր է եւ հայրենիքի սահմանները սրբազան։ Շնորհակալություն հարցազրույցի հետաքրքիր վերլուծության համար։ Միջազգայնագետ Գրիգոր Բաղասանյանն էր Փաստինֆոյի տաղավարում, շնորհակալ ենք ուշադրության համար։Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը Հայաստանի ներքաղաքական պրոցեսներից ենք զրուցելու ժողովրդավարություն եւ անվտանգություն հասարակական կազմակերպության նախագահ Նաիրո Զորաբյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, որ այս խառը օրերին ժամանակ գտաք, որովհետեւ ամեն ռոպեն մեկ, ինչպես տեսնում ենք, մեր երկրում իրավիճակ է փոխվում եւ հիմա մենք լսում ենք, հա, Մաշտոցի Պողոտայով իջնող ուրեմն երթը, Նիկոլ Հերացիր, Նիկոլ դու պիտի հրաժարական։ Տիկին Զորաբյան, այս ռոպեների նաեւ ազգային ժողովում կադրերը կան, հա, արդեն ձայնային նռնակներ են, եթե չեմ սխալվում, այո, տեղադրվում Փաշինյանի այցին ընթարաջ, հանրահավաքին ընթարաջ, ինչու՞ եք սա բացատրում, սա զանաղել է։ Ես վստահ եմ, որ շուտով ռոպեներ անց նաև դիպուկահարները կտեղակայվեն ազգային ժողովի բոլոր պատուհաններից, ժողովրդավարության բաստիոն հրճակված Հայաստանում աշխարի ամենաժողովրդավարական վարչապետը, ինչպես Հովիկ Աղազարյանն էր ասում, վարչապետ, որին նախանձում է Բայդենը եւ Մակրոնը, որի ժողովրդավարությանը նախանձում է Բայդենը եւ Մակրոնը, ազգային ժողով է գալու, ուրեմն դիպուկահարներով ազգային ժողով է գալու մի քանի հազար ոստիկանական շարասյունով։ Դա շատ պարզ է, Նիկոլ Փաշինյանը վախենում է այն ժողովրդից, նույն այն ժողովրդից, ով իրեն վերեց իշխանության։ Սա շատ պարզ է։ Տեսեք, ինչ են ասում իշխանության պատգամավորները, դե այժմ սկսել է իր աշխատանքը, գոհ երջանիկ առանց ընդդիմության ինչ ուզում ասում են։ Այո։ Բառացի մեջբերում եմ, չասեմ ով ասել, որտեվ կարող են նervայնանանք բոլորս։ Այո։ Ռևանշիստները ոտքի են կանգնել, ուզում են վերականգնել իրենց ամեն ինչ անելու հնարավորություն։ Գիտեք, ես հասկացա ով է խոսում, խոսում է մեկը, ով ընդամենը մանր ալերագող էր, հա՞, ալյուր գողացողեր, ես չեմ ցանկանում իրենց անդրադառնալ, բնականաբար որ պատահաբար խորհրդարանում հայտնված, ինչ ասեմ, էլի շրիշակի, մակարդակի պնակալեզներ, ովքեր ինչ ասեմ, կարող է ամիսներով, տարիներով խնդրեին, որ հանրապետական երիտ թևից որևէ մեկը իրենց ձեռքով բարևեր, հիմա նման հայտարարություններ են անում, այստեղից ես ողջունում եմ հենց Մաշտոցի Պողոտայում ընթացող ոչ Նիկոլին, ոչ նիկոլականությանը եւ ստոպ Նիկոլ երթը, եւ օգտվելով առիթից սիրելի հայրենակիցներ բոլորիդ, այսօր հրավիրում եմ լինել Ֆրանսիայի հրապարակում, որովհետև մեր վերջի սա հնարավորություններից մեկն է՝ պահելու Արցախը, պահելու Հայաստանը, իսկ դա անելու համար Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա։Ինչ են ասում իրենք, մաշված թեզեր, որ Ալեն Սիմոնյանը երեք կրկնում եք մեր գործիքակազմը։ Ես կարծում եմ, Ալեն Սիմոնյանը բավական, ի տարբերություն իրենց մնացած ուսապարկերի, բավականաչափ
չափ գիրք կարդացած է եւ պիտի իմանա որ այդ քարոշչական տեխնոլոգիաները որ կիրառում է ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանը իր հորտնից Ենոք Հավանից չի բերել այդ տեխնոլոգիաները դեռևս ժամանակին կիրառում էր օրինակ Մարտին Լյութեր Քինգը հիշում եք հա բոյկոտ ավտոբուսներին ակցիան Լյութեր Քինգի երբ որ Միացյալ Նահանգներում ավտոբուսներում այսպիսի բան կար որոշում կար հա Սևերի բողոքներ երբ որ ավտոբուսների առաջի 4 կարգը պիտի նստեին բացառապես սպիտակամորթները եւ բազմաթիվ այլ ակցիաներ որ կիրառում էր նույն Նելսոն Մանդելան այնպես որ ուսապարկեր ես հասկանում եմ որ ձեզանից ձեր գերակշիռ մեծամասնությունը եւ ձեր էլեկտորատի գերակշիռ մեծամասնությունը բնականաբար չգիտի ով է Մարտին Լյութեր Քինգը բայց իմացեք որ հետագայում որ դրանք ինչ որ տրանսֆորմացվեցին եւ վերափոխվեցին սորոսական քարոշչական տեխնոլոգիաների որոնցով երկրներ պրխծող սորոսական խունտան, սորոսը ինչ կերպ է աշխատում, օրինակ, տվյալ դեպքում Հայաստանի դեպքում, հա, ինքը վերցնում է կոնկրետ հակամարտող երկրներից գումարներ, տվյալ երկրի արժեքային համակարգը ոչնչացնելու համար, տվյալ դեպքում Էրդողանի գումարներով աշխատում են, հա, տարբեր կազմակերպություններ, որոնք ջարդեցին պատերազմից առաջ մեր արժեքային համակարգը, կազմալուծեցին բանակը, բարոյալեցին հասարակության առաջի գիծ բերեցին ինչ ասեմ հասարակության ոչ ինտելեկտուալ հատվածին փորձեցին էլիտա դարձնել գիրք չկարդացած IQ-ի հետ զրոյական առնչություն ունեցող մարդկանց եւ արդյունքում մենք ունեցանք պարտություն արդյունքում մենք ունեցանք ահա այսպիսի հասարակություն ձեզ համար պարզ այ հասարակությունը մենք միասին ապրում ենք վերջում մարդիկ մի կողմը ցուցարարը մյուս կողմը ոստիկան մեկը մյուսին բոքսում է, ծեծում է, սատկաստում է ժողովրդական լեզվով ասած, վարչապետի նախկին խորհրդականը կամ իշխանության ներկայացուցիչներից ոմանք կյանքեր ես ինչ լավ եք, սա ի՞նչ արձագանք է, նման հրճվանք, ասենք չգիտեմ, կամ սենց թշնամանք, չեմ ուզում ես բառն ասեմ, բայց ուրեմն մեռան մեզ բացատրելով, որ պետք է ադրբեջանցի հետ ախպերություն անենք, բայց այս դեպքում հրճվանք է, ինչու՞։ Ուրեմն եթե դուք նայեք ադրբեջանական Telegram կանալները, ադրբեջանական կայքերը, նույնական այսպես համահունչ հրճվանք է հայ ոստիկանների գործողություններից հրճվում է Ֆաթուլա Էյնուլաևի հագինազը եւ ադրբեջանական կայքերը հայ ոստիկանների գործողությունները ողջունում է Նիկոլական քարոշչամեքենան, ողջունում է Նիկոլական զանգվածը եւ ինչպես դուք հիշեցիք Նիկոլի նախկին խորհրդական Նաիրի Սարգսյանը, որը չգիտես ինչի ոստիկաններին դիմել էր կյանքերով, ապրեք կյանքեր, լավ աշխատեցիք։ Այսինքն ես կարող եմ իրավունք լեգիտիմ իրավունք ունեմ ենթադրելու, որ այս երկու քարոշչական թիմերը Հայաստանի եւ Ադրբեջանի աշխատում են միմյանց հետ համակարգված, որովհետև են նույն բառամթերքը, նույն թեզերը, նույն կոչերը, ընդդեմ Արցախը եւ Հայաստանը պաշտպանող ընդդիմադիր էլեկտորատի, որ մենք կարդում ենք օրինակ ադրբեջանական մամուլում, նույն բառամթերքը, նույն թեզերը ազգային ժողովի ամբիոնից եւ իրենց գրպանում գտնված լրատվամիջոցներով օգտագործում է իշխանական падգամավորներ, իշխանական լրատվամիջոցները եւ այն տեղեկատվությունը, որ պարբերաբար նույն Արարատ Միրզոյանը, նույն Սուրեն Պապիկյանը ասում էր, որ մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ, իսկ ինչի պիտի օրինակ ԱԳՆ-ն աշխատի ԱԳՆ-ի հետ, ՊՆ-ն աշխատի ՊՆ-ի հետ, իսկ ասենք Նիկոլի Պոակը չաշխատի, ասենք Ալիևի աշխատակազմի Պոակի հետ։ Խաղաղության դարաշրջան ենք բացում։ Դե խաղաղության դարաշրջան չեն բացում հայտարարությամբ, որը օրերս ասեց Ալիևը, որ ես արգելում եմ Հայաստանի ժողովուրդը չի պիտի մտածի այն թեզի մասին, հիշում եք Նիկոլ Փաշինյանը իր հերթական ստերի, որ 100 սուտ ապագա Հայաստանի մասին իր գրքում, որ 2050 թվականին Հայաստանի բնակչությունը պիտի լինի 3 միլիոն, ինչ ասեց Ալիևը, կներեք 5 միլիոն, ինչ ասեց Ալիևը, ասեց Հայաստանը չի պիտի անգամ մտածի, այսինքն հասել է ցինիզմը, երկիրը նվաստացնելը, Հայաստանը Ալիևի խունտայի կողմից նվաստացնելը հասել է այն աստիճան, որ ինքը ասում է ես արգելում եմ հայ կանայք ձեզ ծննդաբերել, որովհետև ձեր դեմոգրաֆիական աճը կարող է խաթարել իմ սահմանային անվտանգությունը։ Դուք հասկանում եք, Նիկոլին պահելով իշխանության, դուք թույլ եք տվել Ալիևին, ես հիմա դիմում եմ Նիկոլին ընտրած տղամարդկանց, որ արգելի
ձեր կանանց ծննդաբերել, ինչ ասեմ, բրավո ձեզ, այլ բան ես չունեմ ասելու, ավելին, հիշեցնեմ ընդամենը օրեր առաջ, Շուշիում Ալիևի առած ամենա արմենաֆոբ հայատյաց հայտարարությունը, ինքը ասեց, մենք այս պատերազմը հաղթեցինք նաև, որովհետև մենք մեր սերունդներին դաստիրակեցինք թշնամու հանդեպ ատելությամբ, հիմա եթե հայի հանդեպ ատելությամբ դաստիրակված սերնդի հետ Հայաստանի իշխանությունը ուզում է գնալ խաղաղության պայմանագրի կնքմամբ, իդեպ նաև ասեմ, որ երեք չէ առաջի օրը Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլին հայտարարեց, որ մենք կարծում ենք, որ պիտի Հայաստանի հետ Թուրքիան նաև իր սահմանները ճշտի, այսինքն հիմա էլ Թուրքիան է, ասում է, ձմեր պապին մտավ խաղի մեջ, հիմա էլ Թուրքիան է, հա, տարածքային պահանջներ ներկայացնում Հայաստանին, իհարկե աղքը շտապեց ասել, որ մեզ համար ընդունելի չի Թուրքիայի այս անհասկանալի էմոցիոնալ բռնկում, այսինքն չի բացառվում, հա, նաև չմոռանանք Ալիևի հայտարարությունը, որ եկեք դեմարկացիա, դելիմիտացիա անենք 1920 թվականի քարտեզով, ես չգիտեմ Ալիևի այդ քարտեզը որտեղ է պեղել, երևի իր պապան է գծել տվել իրեն, եւ այդ 1920 թվականի քարտեզով Երևանը, կամ ինչպես իրենք են ասում Երիվանը եւ Զանգեզուրը, Ադրբեջանի կազմում էին, հիմա եթե այդքանից հետո, նաև նրանից հետո, որ Թուրքիայում երբ որ բացվի խաղաղության դարաշրջանը, այդ անցակետը Հայաստան-Թուրքիա, որ պիտի բացվի, կոչվելու է Թալիաթ Փաշայի անունով, որովհետև Թուրքիայի քաղաքական էլիտան եւ խորհրդարանը հիմա դա է քննարկում, ես ողջունում եմ Նիկոլական Զանգվածին, դուք Թուրքիա գնալու եք այլևս հայերին ցեղասպանած Թալիաթ Փաշայի անվան խաղաղության միջանցքով։ Մեր փոխարեն Իրանն ասեց, որ Հայաստանը չպետք է փոփոխություն կրի տարածքային։ Դա բայց մեր փոխարեն խոսում է Հայաստանը, դուք հասկանում եք։ Այո, մեր փոխարեն, այո։ Միացյալ Նահանգներն էլ է խոսում, իր քաղաքացիներին կոչանում չմասնակցել։ Այո, իհարկե։ Դա միջազգային արձագանքը, դիկե զրով եմ վստահում, հետևում եք։ Իհարկե հետևում եմ, միջազգային արձագանքը արևմտյան եվրոպական կառույցների իհարկե ամենանողկալ լինի, ուզում եմ հիշեցնել, նույն եվրոպական Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության հենց այս օրերի հայտարարությունը, երբ Նիկոլը Քայլերթով գալիս էր իշխանության եւ ասում էր, կամ ես կլինեմ Հայաստանի վարչապետը, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, հենց այդ օրերին Ամերիկայի դեսպանությունը Հայաստանում տարածեց հայտարարություն սպառնալով Հայաստանի իշխանություններին, որ չհամարձակվեք, եւ նաեւ Հայաստանի ոստիկանությունը ուշ կիրառեր իրենց սահմանադրական իրավունքը իրացնող քաղաքացիների հանդեպ, իսկ երեք չէ առաջի օրը նույն Միացյալ Նահանգների դեսպանությունը այս նույն օրերին տարածում է հայտարարություն, որով իրենց քաղաքացիներին կոչ է անում դուրս չգալ բազմության մեջ, որովհետև այդ բազմությունը վիզիտիլի ագրեսիվ բազմություն է եւ կարող է վտանգ ներկայացնել Ամերիկայի Հայաստանում ապրող Ամերիկայի քաղաքացիների նկատմամբ, ավելին, եթե տեսնում եք ամեն օր Ամերիկայի Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության գլխին դիպուկահարներ են կանգնած ագրեսիվ բազմությունից, ուրեմն դեսպանատան աշխատակիցներին պաշտպանելու համար, հիմա ես դիմում եմ որպես նաև եվրոպական կառույցների հետ աշխատող հասարակական կազմակերպության նախագահ, բա ինչի կոչ չեք անում ոստիկաններին, ովքեր երեք ուղղակիորեն խախտում էին, ես հիմա կմեջ բերեմ ոստիկանության զորքերի մասին օրենքը։ Միթե նրանք բիրտուժ են կիրառել։ Դա բիրտուժ չէր, դա բիրտի դաբլ բիրտուժ էր, քացիներով ծեծել։ Որտեւ այսօր ԿՊ-ի падգամորներից էլի անդրադարձան, ասցին, ի՞նչա, ոչ կրակել է ոստիկանությունը, ոչ բան արել։ Հա, դե իհարկե իրանց համար բիրտուժը այն կլինի, որ սպանեն։ Այսինքն իրանք այդ, ինչ ասեմ, մտքին են ուզում հաշտեցնել հասարակությանը, մենք թույլ չենք տալու, սադրանքներ Վլադիմիր Վարդանյան, դուք լինելով իրավապաշտպան նման ամբարո հայտարարություն չի պիտի անեիք, այսինքն եթե լրագրողին այնքան են հրում եւ բրդում հասցնում ուշագնացության աստիճանի, հա, եթե ինչ որ մեկը դուրս է գալիս մեքենայից, այո, ԱԱՑ ՊՊՑ պետը քացով խփում է մեդիա հաբի օպերատորին, անտիֆեյքի
երկին մեդիայի լրագրողին հասցնում են ուշագնացության, եթե ճանապարհ փակած իր ոդքը 44 օրյա պատերազմում կորցրած, բայց հանուն Արցախի նորից փողոց դուրս եկած, զինվորին մի ինչ որ դուսպրծուկ թափթփուկ վիժվածք դուրս է գալիս եւ անթամահատված զինվորին ասում են, չեստեղ կանգնել, գնա Արցախում սահման պահի, դուք դա համարում եք ոչ բիրտ ուժի կիրառում, Վովա Վարդանյան, ինչ ասեմ, բայց հիմա ես դիմում եմ միջազգային կառույցներին եւ ձեզ համար, ի դեպ այս օրենքի նախագիծը մշակվել է նաև ձեզ հետ քննարկելով եւ հենց ձեր առաջարկով ոստիկանության զորքերի մասին օրենքի նախագիծ, որի հոդված 14-ի 3-րդ կետը նշում է, ոստիկանության զորքերն իրավունք չունեն միջամտել խաղաղ առանց զենքի իրականացվող միջոցառումներին, բայց ինչի՞ չէ կարձագանքում, նրանք ոչ միայն միջամտում են, այլև այնպիսի դաժանությամբ են ծեծում իրենց խաղաղ, առանց զենքի անհնազանդությունը, ի դեպ սահմանադրորեն եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով թույլատրված անհնազանդությունը իրականացնող ցուցարարների հանդեպ, ոնց որ Ռամիլ Սաֆարովինա, Սաֆարովնա իրենց ձեռքը ընկել եւ իրենք իրենց պապերի եւ իրենց գեների արյան վրեժն են առնում Ռամիլ Սաֆարովից։ Ես սա ցիտեցի վկայակոչելով, որ այնինչ այս օրերին անում է ոստիկանությունը, դա հանցագործություն է, եւ ես վստահ եմ, որ առաջ կա օրերին, երբ որ սահուն, ես հույս ունեմ, խաղաղ, առանց էքսեսների, առանց ցնցումների, առանց բախումների Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա, եւ հիմա ես առաջարկում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, համոզեք ձեր ղեկավարին իր մեջ սպանել դևերին, իր մեջ զսպել դևերին, ընտրեք ձեր միջից ադեկվատ բանակցող ընդդիմության հետ, օրինակ Տիգրան Ավինյանին, ես չգիտեմ, կամ դուք ում որ համարում եք հարաբերականորեն ադեկվատ, որպիսի սկսեն բանակցություններ ընդդիմության լիդերների հետ Նիկոլ Փաշինյանի խաղաղ եւ անցնցում հերացման համար, տալով նրան անվտանգության երաշխիքներ, որպիսի նա կանգնի Հայաստանի արդարադատության առաջ, պիտի ստեղծվի ժամանակավոր կառավարություն, անցումային կառավարություն, Հայաստանը պիտի ունենա Արցախի հարցով նոր բանակցող, մենք պիտի ամեն ինչ անենք շատ արագ վերականգնելու ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատը, եւ այդ մասին խոսել են նաեւ Մինսկի խմբի կողմերը եւ Ռուսաստանը, եւ նաեւ ծիսերնակաբերդում Միացյալ Նահանգների դեսպան Տիկինը նշեց, որ սպառված չէ Մինսկի ֆորմատը, եւ բոլորն են շում երակողմ Մինսկի խմբի համանախագահ երկրները, որ պատերազմով Արցախի խնդիրը չի կարելի համարել փակված, այո, բայց մեզ պետք է նոր բանակցող, եւ այդ բանակցողը չի կարող լինել Նիկոլը, որին Ալիևը ասում է, ես հայ կանանց արգելում եմ այլևս նաեւ ծննդաբերել։ Տիկի Զորաբյան, ազգային ժողովից ելույթ են ունենում, ինչ որ զանգված ընտրել այդ մարդկանց, բայց մի ուրիշ զանգված էլ քայլում է փողոցում, բայց լսում ես քպայականների ելույթը, ձեր առնելով 20-30 միլիոն համատիեզերական երթ, ինչու ասենք զզվանք։ Գիտեք, երբ որ մենք որևէ այս մարդիկ ովքեր քայլում են, մարդ չէ։ Իհարկե մարդ են։ Ես հիմա նորի եւ նաեւ երբ որ մենք ցույցով քայլում ենք եւ որևէ Նիկոլական, ի դեպ գաղափարական Նիկոլական, իհարկե շատ սադրիչներ էլ կան, բայց ես տեսնում եմ նաեւ, որ կան մարդիկ, ովքեր իրապես շարունակում են հավատալ Նիկոլին, մոտենում են մեր ցույցին եւ մեր ցույցից մարդիկ փորձում են շատ ագրեսիվ վարք դրսեւորել, եթե ես այդ պահին այդտեղ եմ լինում, կանխում եմ, ասում եմ, որ դա էլ իր տեսակետն է, նրան ոչ թե պետք է վիրավորել, ինչպես օրինակ Նիկոլական ուսապարկերն են վիրավորում Արցախը եւ Հայաստանը ամեն գնով իրենցից փրկել ցանկացող խունտայից, այլ ասում եմ, նա մոլորված քաղաքացի է։ Ես չեմ խոսում այն մի հատվածի մասին, ով ասում է, որ թող թուրքը գա իմ երեխաներին մորթի, ես պատրաստ եմ ապրել, այո, ես չեմ խոսում ադեկվատության խնդիրներ ունեցող մարդկանց մասին, բայց Նիկոլ Փաշինյանին ընտրած զանգվածի մեջ կան մարդիկ, որոնց ոչ թե պետք է վիրավորել, ոչ այլ նրանց հետ պետք է հանգիստ խոսել եւ բացատրել եւ ասել, որ քո էմոցիան առ Նիկոլը, քո սերը առ Նիկոլը ավելի բարձր չէ, քան մեր հայրենիքը, քան Արցախը, որը Նիկոլը օրեր առաջ ազգային ժողովում շատ
պարս, շատ բաց տեքստով ասեց, որ հանձնելու եմ, որովհետև միջազգային հանրությունը ինձանից պահանջում է հանձնել։ Իհարկե նա ստեց, այո, որովհետև միջազգային հանրություն, ես հասկանում եմ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներ, ում մանդատի ներքո է Արցախի բանակցային հետագա պրոցեսը եւ նաեւ ամբողջ պրոցեսը, միջազգային հանրություն ասելով, բնականաբար Նիկոլ Փաշինյանը նկատի ուներ Ալիևին եւ Էրդողանին, ովքեր իրեն ուղղակի ստիպում են շատ արագ կնքել խաղաղության պայմանագիր եւ ըստ այդ խաղաղության պայմանագրի Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, եւ ես ողջունում եմ, իհարկե շատ ուշացած, բայց Արցախի իշխանությունների, հա, այսպես, հա, արդեն զարթնող ընդվզումը եւ նաեւ որեր առաջ Արայիկ Հարությունյանի բավականին կոշտ տեքստը ուղված Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանի այդ հանդիպումից հետո, իհարկե ընդունելով իր բազմաթիվ սխալները ժամանակին, բայց գոնե հիմա, եթե Արցախի իշխանությունը ունենա այնքան վճռականություն, եւ գիտեք, Նիկոլ Փաշինյանը անընդհատ արել է իրարամերժ հայտարարություններ, հիշում եք, Ստեփանակերտում բղավում էր, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, դրանից հետո հանձնեց Արցախը, ամիսներ առաջ ասում էր, որ Արցախի ժողովուրդը ինձ չի ընտրել, եւ ես չունեմ Արցախի ժողովրդի անունից մանդատ վարելու բանակցություններ։ Այդ հիմա ոնց դարավ Նիկոլ, որ դու ունես մանդատ, հա, այդ ով եք, որևէ մեկը քեզ չի տվել մանդատ որոշելու Արցախի ճակատագիրը, ավելին, ես քեզ եւ քո ուսապարկերին նորից պիտի հիշեցնեմ 1992 թվականի հուլիսի 8-ի Հայաստանի Գերագույն խորհրդի ընդունած որոշումը, որտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող վավերացնել միջազգային կամ ներպետական որևէ պայմանագիր կամ համաձայնագիր, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի կազմ, այնպես որ չես կարող, Նիկոլ, ես քեզ, որպես քեզ հետ աշխատած երկար տարիների գործընկեր, որպես ժամանակին քո ընկեր, քեզ կոչ եմ անում, սպանիր քո մեջ իշխանատենչությունը, գոնե մի անգամ քո անձը, քո փառասիրությունը, քո հիվանդագին իշխանատենչությունը ստորադասի հայրենիքին եւ Արցախին, մի տար ցնցումների, մի տար բախումների, այսօր ժամը 4-ին մենք գալու ենք, մենք բոլորս հավաքվելու ենք այսօր եւ վաղը եւ ամեն օր, եւ այստեղ հավաքված է իսկապես վճռական, դուք այդ էլիտա բարից, չգիտեմ ինչի, ընկնում եք ցնցակատվածների մեջ, որտեղ չգիտեմ ինչի էլիտան ձեզ հետ նույնացվում է մաքուր, լվացված, հիգենիկ, բարեկեցիկ մարդկանց հետ, դուք ինքներդ եք թերագնահատում, որովհետև իր բարերն եմ կրկնում, իր ուսապարկերի բարերը, այնտեղ հավաքված է էլիտան, այո, մենք մաքուր, հիգենիկ մարդիկ ենք եւ նաեւ ուղեղով, հա, մտածում եք, յուրովի եք դա բանը ներկայացնում, իրենք նկատի ունեն թալանչի, կաշառակեր, մարդասպան, գրպան, պետության բյուջեն լափած, ով պետության բյուջեն լափել է, ես կուզենայի նրանց բոլորին տեսնել դատարանում, բայց ինչու նրանք դատարանում չեն, դե հիմա թող մեկ իր ուսապարկերից կանգնի ասի, որ Նաիրա Զոհրաբյանը օրինակ ինչ է գրպել, ինչ է լափել, ուրեմն եթե ինչ-որ մեկը կարողանա ինչ-որ բան ապացուցել, այն հեքիաթի նման ունեցվածքիս կեսը տալիս եմ իրեն, ժամանակին մի գործ թե ընտրակաշարքով էր, ընտրակաշարքով, հա, ինչ որ գործեցի, հա, ես էլ ընտրակեղծ արար էի, այսինքն ինձ էլ ասում են, ոչ թե ես, այլ ես ընտրակեղծ արար էի ընդհանուր Բարգավաճ Հայաստանի, երբ որ ասում է ես անձամբ, դե չերես ձեզ արվել, հա, չէ, դա ծիծաղելի է, էլի ասենք, որտեվ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես Սյունիքում առաջադրվել էի պատգամավորության թեկնածու, եւ եղել եմ մարդիկ, որ մոտեցել են, ասել են, Տիկին Զորաբյան, սոցիալապես անապահով ընտանիք է, կարող եք գումարտալ, ես իրենց միգուցե, հա, մի քիչ սարկազմ կամ ցինիզմ է եղել պատասխանիս մեջ, բայց ասել եմ, դուք ինձ պիտի փոխտակ, որպիսի իմ նման պատգամավոր ունենաք խորհրդարանը, ավարտում ենք այսօր, գնում են, Իշխանը Սաղաթելյան ասած, որ շրջապատելու ենք, պահանջելու ենք Գալուհ Փաշինյանը իր հրաժարականը, ու տեսնում ենք ուժեր են կենտրոնանում, ինչ սпасել, ես նորից հիմա դիմում եմ միջազգային կառույցներին, բազմությունը լինելու է շատ, այնտեղ լինելու է հասարակության սերուցքը, ես կոչ եմ անում
Nicolin întreați Caracațineri Evăs, Gal, Hraparac, vorovhetev duc verceapes, piti Gal, Hraparac, ev meshet miasim pahangel, Nicoli, Hrajaracana, vorovhetev duc iravunc uneic, zez voci mec iravunc ciunii megadrelu, schalvelu meci, duc hima carorec, verci, hnaravuruțiună unec, urelu, zerarați, cea catagreacan schală, Gal, ev asel, Nicol, ies chestabele mandat. Արցախը փրկելու եւ ոչ թե Արցախը հանձնելու դիմում եմ միջազգային կառույցներին ձեր ներկայացուցիչներով դեսպաններով այսօր եղեք Ֆրանսիայի հրապարակում եւ մեզ հետ երթով շարժվեք այնտեղ որտեղ կշարժվենք մենք կոչ արեք իշխանություններին ինչպես 4 տարի առաջ բոլորդ կոչ էիք անում այն ժամանակվա իշխանությանը բիրտ ուշ չկիրառել ժողովրդի հանդեպ Նիկոլ Փաշինյանը գնալու է Նիկոլ Փաշինյանի օրերը հաշված են, առաջարկում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, մի տարեք երկիրը բախումների, ձեր անվտանգության երաշխիքները բոլոր ապահովելու է, նրանք ովքեր չեն կատարել Արցախի եւ Հայաստանի դեմ հանցագործություն, նրանք ապրելու են մեր կողքին, նրանք ունենալու են բոլոր այն իրավունքները, ինչ որ մենք, նրանց հանդեպ որևէ դատական գործընթաց չի լինելու, բունկերի խունտան բնականաբար լինելու է Նուրեմբերգյան 44-օրյա պատերազմի Նուրեմբերգը եւ բոլոր մեղավորները պիտի պատասխան տան, բայց այդ պատասխանը չի լինելու հաշվի հարդար, մենք ամեն ինչ պիտի անենք, ես ինքս կանգնելու եմ, որովհետեւ լինենք անկեղծ արտակ, այսօր մեր հասարակության մեջ իսկապես այնքան գեներացված ապելություն եւ չարություն կա Նիկոլ Փաշինյանի իր թիմակիցների հանդեպ, ոչ մի վրեժխնդրություն, բայց անգամ իրենք, անգամ այդ ձեզ ատողները ասում են, որ մենք թույլ չենք տալու հաշվի հարդար, եւ ես ինքս կանգնելու եմ այն դիկոլ քեզ հետ հաշվի հարդար տեսնող անձերի միջև, որովհետեւ դու ես եւ քո քեզ հետ միասին Արցախը հանձնածները մեզ պետք է կանվտանք, դուք պիտի այս ամբողջ Շուշիի հանձնման առեղծվածը, Հադրութի հանձնման, Քարբաճարի առանց մի կրակի հանձնման առեղծվածը, Արցախի հանձնումը պիտի դատական ողջ գործընթացով պարզվի։ Հիմա դիմում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, դուք ունեք ժամանակ, բայց ժամանակը անսպառ չէ, դուք ունեք օրեր, ձեր միջից ընտրեք ադեկվատ բանակցող, եթե ինձ հարցնեք, ես կարաչարկեմ Տիգրան Ավինյանին, որպիսի բանակցի ընդդիմության հետ Նիկոլ Փաշինյանի անցնցում խաղաղ հրաժարականի եւ հետագա գործողությունների ճանապարհային քարտեզի համար։ Շնորհակալություն հարցազրույցի համար, անվտանգություն եւ ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահ Նաիրա Զորաբյանն էր այսօր մեր մոտ տաղավարում, շնորհակալենք նաեւ ձեզ ուշադրության համար։Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, վերադարձ հիմնադրամի նախագահ Արագած Սախոյանն է հյուրընկալվել, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, սար։ Պարոն Ախոյան, ինչ տեղի ունեցավ երեք ազգային ժողովում, ինչու էին այդպես ոչաշունչ ծափահարում ԿՊԱ-ականները իդեմս Փաշինյանի եւ ինչ պետք է բացահայտեր Փաշինյանը, որ այդ սարսափից, ինչպես իրենք ձևակերպեցին, ընդդիմադիրները փախան դալիճից։ Նախ գիտեք, այդ արդեն հոգրել ենք այդ էժան մանիպուլյացիաներից փախանը, ինչի՞ չեն ասում, որ արհամարեցին որովիցե պատասխան ստախոսի բերանից լսելու։ Արհամարեցին, չուզե, ես էլ ինքս հարցնամ այդ Կոչեցյալի, վարչապետ Կոչեցյալին, չէ՞, նույնիսկ դրա ձայնը արդեն տահաճ է լսել, էլուր մնաց դրա սուտ ինչ-որ մեկնաբանություն, դարակազմիկ բացահայտում էր անում։ Ոչ մի դարակազմիկ բացահայտում չկա, նա կարող ես նրան հարցնել այս նախոսի ընդհանրապես բեիս գեիս դեիս բացի են հարցից որը որ հարցել է։ Եթե տեսել ենք էլի նրա տեսակը անգիր գիտենք։ Այնպես որ երեկվա ազգային ժողովում այդ իրենց վարկագծի դրսևորումը դա հիստերիայի դրսևորում էր։ Հիստերիկ դրսևորում էր, ծափ են տալիս, ինչ-որ բան են անում, լակոտական այդ պահվածքը, բան անդե լակոտ, ասեք։ Եկեք չվիրավորենք։ Չէ, ես վիրավորում եմ, իրենց ասում, բոլորին ասում եմ լակոտ, ինչ է ոտքի վրա կանգնել ծափ եք տալի զոհերի համար, ծափ եք տալի գերիների համար, ձեր վարած քաղաքականության համար,
Ում եք ծապ տալիս։ Ասում է ժողովուրդը Հայաստանը կեցրել։ Կամ չկա տես բան։ Հիմա դուք ասում եք, որ ես ասեմ, էլ ավելի շատ վերանզված եմ, չէ՞։ Հիմա տեսեք, ասում եք, չկա նման բան։ Կոնկրետ իրան ասացին, որ հրաժարականի պահանջ կա, դուրսը մոտապես ես ասում ձեզ կլնեին մի 60-70,000 ժողովուրդ, որոնք որ պահանջում էին հրաժարականը։ Բնականաբար այդ ամեն ինչի սարսափած սկսեցին անցնել իրենց դերասանական վարպետության եւ ժողովրդին մոլորոսնելու համար տեսեք ինչա կիրառում։ Օրինակ մարզերում հմեկից բացի ուրիշ բան չեն նայում։ Բոլոր ասեք այն անդիմադիր հեռուստահաղորդ ալիքները, որոնք որ կան, դա հեռարձակում են միայն Երևանում, հետո ինտերնետով ինչ տեսա։ Իրենց համար այդ ամբողջը կտրել, սարքել, մանիպուլացնելը շատ հեշտ է բնականաբար։ Եվ երեք կոնկրետ տեղի ունեցավ, երևի թե պատմության մեջ առաջի անգամ խորհրդարանում ինչ-որ մի ուժ կանգնի և անվանի դավաճան վարչապետին կամ նախագահին, առաջի անգամ, այդ ձև մասսայական, բայց քանի որ նրա երես էլի եմ կրկնում, պադոշիցը նա վիրավորվել չունի և իր այդ ոհմակը, որոնք որ կան այնտեղ նստած, հիմա կանադառնամ առանցին, այդ ոհմակի առանցին անդամներից, որոնք որ ասենք, հիմար-հիմար բացի էշ արտահայտություններից, մանիպուլացիայից էլի ոչինչ չկա։ Պարոն Խանջյան, նորից պիտի խնդրեմ առանց վիրավորելու։ Չէ, էշին չեմ կարող էշ չասել, Արտա ջան, ինձ մի հրավիրեք, այլապես։ Ես չեմ կարող։ Էլի եթե ինչ էշ ինչ արել, էշը նորմալ կենդանի է։ Վստահ եմ կարող եք առանց այդ պիտակ որակում։ Լավ, փորձում։ Հիմա դրանից հետո հնչեցվեցին այնտեղ, հիշում եք, ինչ-որ մի անդոկա բեղերով անդոկա։ Քոչարյանն էլ, ԱԺ նախագահն էլ, ավելին ասեմ։ Հա, մի քանի հոգի, օրինակ, ուզում եմ առադառնալ դրան, լավ, դու ղեկավարում ես պաշտպանության, անվտանգության հանձնաժողովի նախագահ ես, բայց այդքան ապուշ է ինքը, չի հասկանում, որ արա, որ ասում ա, գնացեք, դեմքները ֆիքսեք, չէ, տանենք, գրանցենք և հրավիրենք տանենք, օրինակ, սահման, չէ։ Ես ուզում եմ գամ, ես հենց հիմա զենքը տվեք, իմ դեմքը ֆիքսեք, զենքը տվեք, եթե այդքան ուղեղ ունեք, ասեք դրա մեխանիզմը որն է, հա, նախ ասեմ, որ այս միտինգի մեջ եղած տղաներից, այն լավ տղաներից, երևի թե 50-60%-ը վերադարձել է եղել է պատերազմի դաշտում, սկսենք, վախկոտ մարդ չկա մեջտեղ, և Արայության դեպքում բոլորը էլի պատրաստ են գնալու, եթե լինի Արայություն, այդ դեպքում ես էլի ուզում եմ հարստամ, ուրեմն հենց հիմա շատ տեղեր կարիք կա, օրինակ, հա, զինվորի կարիք կա, ասեք մեխանիզմը ոնց են գնում, որտեղ եք զենք տալիս, զենք որտեղ եք տալիս, որտեղ եք գրանցում և ոնց կարելի է գնալ, եթե այդքան խելք ունես, ուղեղ ունես, ինձ ասա մեխանիզմը, օրենքով, կա տես բան, կա մոբիլիզացիա, ոնց են գնում, որտեղ են գրանցում, հա, դե ասեք գնում ենք, հա, դու ասում ես, ես էլ ասում, հա, գնում ենք, հենց հիմա գնամ ջոկատը կազմեմ, ասեք որտեղ են գնում, ինչ որ հրամանի, որ օրենքի հիման վրա են գնում, ոնց ես մեզ զենք տալու, թե ժողովրդին լսելելի, սուտ խոսելու և ժողովրդին մոլորեցնելու հիմար արտահայտություններով զենք վերցրեք, գնացեք, այնքան ապուշ են, որ ոտերը կդրած ասենք, բանի վրա գանված մարդուն ասում են գնա սահման պահի, դե դա արդեն չափանց, չէ, գիտեք, հա, կապ չունի ով ասում, բայց համենայնդեպս քննադատության կոնտեքստում են, չէ՞, ասում են։ Չէ, նման մարդիկ մեզ հետ նույն հասարակության մեջ ապրում են, բայց կան, չէ՞, այդ մարդիկ, ասացին, չէ՞, հիմա ես ոչ չհամատեմ Անդոյին այդ ասողի հետ, նույն բանն է, հասկանում եք, մեկն էլ ասում, ինչ էր ասել են մյուսը, ավելի մտքի գոհարները բանեսկում են, կյանքերը, հը, կյանքերը, չէ, օրը մի 5 հատ ապուշություն ես լսում դրանց, վարչապետի նախկին խորհրդականն ասել էր ոստիկանության այդ գործողությունները որակել էր որպես կյանքեր, ես ինչ լավ եք աշխատում, հա, լավ են աշխատում, հեսա կարադարանք ոստիկանության, լավ են աշխատում, հա, հրա, լսեք, ախր ես չեմ կարողանում էլ, ես բոլոր այն խոսակցը էթիկայի նորմերի մեջ խոսակցական ես մոռացել եմ, չեմ կարողանում սրանց հետ առանց հայուհանքի խոսել, չեմ կարողանում սրանց հետ, լսեք, ախր տեսեք, այդ մարդիկ այնքան ոչ կյանքի ճանապարհ են անցել, այնքան անգրագետ են, ոչ չեն հասկանում, որ ոստիկանն էլ մեր նման մարդ է, ունի ընտանիք, որը որ, հեսնում, ես հայտարարում եմ օֆիցիալ, ոստիկանության 70%-ը թքում է երեսներին իրենց,
Ուղղակի ծառայության մեջ են մարդիկ։ Մի քանի վարժեցրած, ասենք, կապիկներ ունեն, որոնք մեքենա են կոտրում, որոնք, ասենք, մարդ են քաշտալի, փորձում է պատգամավորի, ասենք, քաշտել, ուրեմն լսեք ասեմ, բոլորը գիտեք կյանքը ինչ, ասենք, բումերանգի էֆեկտ ունի։ Այդ բոլորը պատասխան են տալու, որովիցե անօրինական գործողություն, հա, ուրեմն որովիցե բիրտ ուժի կիրառում խաղաղ ցուցարարի դեմ, դրանք բոլորը պաշվելու են։ Մենք ունենք ցուցակ, ցուցակները կազմում է, ու գիտեք ոչ թե պաշվելու են օրենքով, է կարող է սամասունը չփրկի, այդպես զզվացրել են ժողովրդին արդեն։ Մեքենա, տղայիս մեքենա կոտրում են 5 ոստիկան, հարց եմ տալիս, արա ինչ ես կոտրում, անասուն, ու ոստիկանապետ, ասենք, պատկերացնու եք, ամբողջ մի շրջանի ոստիկանապետ, հարվածում է, որ ապակին կոտրի, մեկը տվեց կոտրեց, այն մեկը խփեց եսիմ ինչը կոտրեց, տղաս էլ մեջը, ոչ մի գործողություն չկա, ոչ մի բան չկա, կանգնած է։ Ինչ պատասխան։ Մեքենան, կանգնած տեղը։ Չէ, ինչ պատասխան ոստիկանը։ Չի կարում, անասունի պես նայում է երեսի, սերեկ տեսել եմ հրապարակում, ասում լսի, մետ ուղղակի որպես մարդ էլի, այն չի կոտրում մեքենան, էլի, ինչ էի ուզում։ Ասում է, ես ընդեղ էի, ես տեսա, որ կոտրվել էր, բայց չգիտեմ ով հարվածեց։ Միջդեռ հարվածողին հստեղում վերջի հայուանքը տվել եմ, չեմ ամաչում դրանից, վերջի ամենա այն անթույլատրելի հայուանքը տվել եմ և ընտանիքին, և իր ծնողներին, ոչ մեկ ձեն չանեց։ Գիտեք, մի քիչ չափ կա ամեն ինչ։ Երեկ ինձ մի փող ոստիկանապետ ասում է, մենք ծառայում ենք մեր ժողովրդին, ասում եմ, ուրեմն լսի ինչ եմ ասում, մի խանգարեք նրանց ովքեր որ ծառայում են հայրենիքին, դուք ժողովրդին չես ծառայում, ժողովրդի շահերից բխող իշխանությանը չես ծառայում, մենք ծառայում ենք հայրենիքին, և դա միայն բարեր չի, դա տարիներ շարունակ բոլորը կարող են ապացել, ինչ են կարել հայրենիքի համար մեր ռեսուրսով, մեր ունեցվածքով։ Պարոն Օխան, կամ ԿՊԱ-ականները, որոշ ԿՊԱ-ականներ հաշվել չգիտեն, որ ասում են 2000, 3000, 4000, հա էլի, գոնե իրենց կամ չգիտեմ, բայց արտահայտությունները առնվազն մտորելու մեղմաս աստեղիք են տալիս, ԿՊԱ-ական կա ասում, օրինակ, որ որոշ ռևանշիստները ուզում են վերադարձնել իրենց լավ ժամանակները, եւ այլն, եւ այլն, բանդիտների խմբեր են, ինչ-որ վիրավորական, ագրեսիվ են դարձել, ինչու՞։ Չէ, կատվի ինչ կա։ Այսօր լրագրողը հարց է տալիս, ասում է, ՈԱԺ պատգամավոր ԿՊԱ-ականի, ասում է, այդ որ դուրս էին եկել այդ ժողովուրդը, Պաշնյանը հրաժարականն էին պահանջում, ժողովուրդ չի, որ ժամանակին խոնարհվում էիք, չգիտեմ ինչ ասես, անում էիք այդ ժողովրդի առաջ, սիրում էիք, դուք եք որոշողը, դուք բոլորդ վարչապետ եք, շատ ագրեսիվ պահվածքով, շատ լրրեք ձեզ բան, և այլն, ձեր ժամանակը սպառվել է, բանդիտական խմբեր, ինչու է այսպես ագրեսիվ անդրադարձ։ Ասեմ, դա հոգեբանական, ասենք, հոգեվարկա, որը որ զգալով մոտալուտ արդեն վախճանայի իրենց, չէ, նրանք տեսեք կատվին, որ դեմ ես տալիս անկյուն, ինչ անում, ուզում է թռի երեսիդ, չէ, պիտի դուրս գա, չէ, այդ անկյունից, նույն բանը հիմա իրանք այդ վիճակի մեջ են, օրինակ ես երեկ նայեցի այդ Նիկոլի պահվածքը, Նիկոլի դեմքին, և այդ ամբողջը, ասենք, այդ իր տիկնապաների ուղեկցությամբ հեռանալը, դա միայն, ես չգիտեմ, էլի, չեմ ուզում խոսեմ իր բարոյական կերպարի մասին, ասենք, մարդ ինչ աստիճանի ինքնասիրություն պիտի ունենա, որ ոչ միայն ժողովրդի մեջ չկարողանա դուրս գա, այլև ազգային ժողով, որտեղ որ սահմանափակ քանակի ընդդիմադիր մարդիկ կան, այդպես շրջապատված բաներով, այդ թիկնապաներով, բաներով մի կերպ հեռանա ազգային ժողով, որտեղ ժողովուրդ դեռ չկա, բայց ժողովրդի դատաստան կա, չէ, բայց դրանից չեն վախենում, գիտեք, բայց իհարկե պիտի վախենան, այդ բոլորը վախի դրսևորումներ են, այդ բոլոր իրենց այսօրվա հոգեկան իրավիճակը, այդ պահվածքը միայն հուշում է նրա մասին, որ ահա որ վախեցած են, բայց իրենք դա սարկազմով են ասում, ասում են, գիտեք, փախել են ԿՊԱ-ականները, տոմս են առել, դրանք ճանապարհները փակ են ձեռառնելով, դա գիտեք, դրանք չմեծամասնություն չեն, կա իհարկե այդպես, մի քանիսը, դե մի քանիսը ասեմ, որոնք անցել են բոլոր կարմիր գծերը, անցել են իրանք, գիտեք, կան մարդիկ, որոնք գիտեք, նման վիրավորանքներ չեն ընչեցրել, մի գուցե արժանանան ներման կամ ինչ-որ մի բան, կամ թողնեն գնան իրենց գործին, այլևս քաղաքականությամբ չզբաղվեն, բայց կան մարդիկ, որոնք որ այդ գծերը անցել են,
Եվ իրաց ներում չկա, այո, իսկապես այդ մարդիկ իրանց մաշկի վրա զգալու են հայ ազգի ազգային մտածելակերպի մարդկանց եւ իշխանության ծանր ապտակը։ Եվ պիտի այդպես լինի, որ մենք էլ հայրենիք չկորցնենք։ Այլևս իշխանության պիտի գան բացարձակ ազգային արժանապատվություն ունեցող պետական մտածելակերպ ունեցող մարդիկ։ Ինչի մեր մեջ չկան, մեկ-մեկ մարդիկ են երևում, քիչ ամնում ապտակ եմ, հենց մեր մեջ, ասում դու ինչ գործ ունես ստեղ։ Չէ որ քո դու ծնեցին Նիկոլ, քո վարկագիծը ծնես Նիկոլ, դու մեր մեջ ինչ գործ ունես։ Իհարկե դեռ լռում ենք, բայց դրա օրը գալու է, երբ որ մենք կանենք ինվենտարիզացիա։ Ինվենտարիզացիա։ Մեր հիշողությունը կարճի։ 100 տարիա չենք մոռանում թուրքերի կատարած ոչրագործությունը եւ երբեք չենք մոռանալու պլանավորված դավաճանությունը։ Թուրքերին դեռ կանդրադառնանք, ես բավականին ուշագրավ մեջ բերում եմ արել Հանրապետության թերևս լավագույն թուրքագետներից մեկի, բայց փորձենք ամփոփել այս զրույցը, պարոն Ախոյան, որն է ելքը եւ վերջո։ Երեք Փաշինյանին հարց են տալիս, ինքը Օթելոյին է հիշում, Ֆրունզիկ ու Արամ Փափազյան, ամեն սև բան չի, որ Օթելոյ է։ Այս մետաֆորան ես չհասկացա, բայց գուցե ուշ եմ հասկանում, իրենց պես խելացի չէ։ Չէ, դուք շատ խելացի եք, ես դա դեռևս գիտության անհայտ վարկագիծը, հարսեսայից, խոսաբայից բան էլի, դա այն հասարակության այն շերտի համար է, որոնք որ միգուցե պետք է չի, որ ընդհանրապես ինչ-որ բան հասկանան, նա նրանց վրա է ազդում։ Այդ օղակը սևովել է, այդ իր ազդեցության դաշտը բավականին նեղացել և փոքրացել, ինքել ազդեցություն չունի ժողովրդի վրա։ Դա ես ասում եմ բացարձակ պատասխանատվության, որովհետև շփվում ենք, այն ժամանակ էլ ենք շփվել ժողովրդի հետ, իմել ենք շփվել, լրիվ տարբեր բաները, հա, նույնիսկ անցյալ տարվա համեմատ բավականին մեծ փոփոխություն կա, որովհետև տեսան չէ, հենց մարդը հայտարարում է պատերազմը Շուշիում պիտի ավարտվեր, կարայինք զոհերը չունենայինք, բայց ձեռը հետ ասինք թող զոհերը լալի ջիգարով նվեր տանք, էլի աղբորը Ադրբեջանին, հասկանում ես, նման ուղեղ ունեցող մարդը, ես համաչում եմ, որ նման վարչապետ ունենք, ես համաչում եմ, որ մեր երկիրը նման ղեկավար ունի, որովհետև իրա գիտեք չէ մականունը, պրիդուրը, ընդամենը, երբ որ խոսում են իրա մասին ոչ իրա ներկայությամբ, իրան ասում են դե այդ պրիդուրը, հասկանում ես գիտեմ դրա մասին, եւ այս երբ որ թշնամական պետության ղեկավարը վերջի բարերով անպատվում է, հարբեցող ծաղրացու բան, ամբողջ ոչ միայն իրան, ինքը ջանդամ ազգին է վիրավորում, եւ վերջին երկրում կներեք արգելեց հայ կանանց ընդհանրապես ծննդաբերել, լսեք, ալի, այո, եւ նման վիրավորանքները կուլ տալով այս իշխանությունը իրանում չունեն խոսելու, ես պատասխանը կտամ Ալիևի, մյուսը կտա, այն մյուսը կտա, բայց սենց խղճուկ վիճակում գտնվող իշխանությունը այլևս իրան չունի կոչվելու Հայաստանի Հանրապետության իշխանություն եւ առավել եւս վարչապետ, որտեղ իրա լեզուն կտրած է քոքից, միգուցե այնպես բաներ կա, վախենում է բացահայտվելուց, որտեղ այդ ընդհանրապես կլինի եսի ինչ, հա, այլապես մարդը գոնե կարձագանքի, գոնե մի հատ մեջը մի քիչ ինքնասիրություն կգա, որպեսզի պատասխանի, միջդեռ նա անպատվում է, սա խոսում է խաղության օրակարգից, ինչի է տես ծնկի եկել, չգիտեմ, ժողովրդին պատերազմով շանտաժ անելով, հասկանում եք, այսօր ասում է, թե գիտեք ժողովուրդ, եթե նոր իշխանությունը գա, պատերազմ կլինի, գիտեք ես սենց հիմար բան, դա ժողովրդի խնդիրը չի, դա պետության խնդիրն է, դա պետության գործառույթն է, ես չեմ կարող պետության անվտանգությունը մեր երկրի ապահովել, անհատմարտը չի կարող, ժողովուրդը չի կարող, դա պետության ղեկավարությունը պիտի մտածի դրա մասին, ի՞նչ արել ես տարի ու կեսվա մեջ, լավ պատերազմ եղավ, նվիրեց մի քանի միլիարդի զենք, նվիրեց Ադրբեջանին, հա, կոտորվեցին, կործանվեցին եւ այլն եւ այլն, տարի ու կեսվա մեջ որովիցե մի բան արելա, բացի զիջելուց, եկեք տեսնենք ամսի 9-ից հետո մենք ինչ ձեռք բերում ունենք, իսկ ուրիշ ինչ կարող է անել պարտված կողմը, չէ, բանակը որովիցե վերազինում կատարելա թե ոչ, դա ասում են իբր անում են, ի՞նչ են անում,
Ենքան անասուն են, ժողովրդին ասում են, 300 միլիարդի կներեք, 300 միլիարդի պատերազմից առաջ ներդրում են կարել բանակում, զենք են կարել։ Միջդեռ 4 ինքնաթիռ, որոսկի, բանը, այդ չունի համապատասխան, ասենք, իր այդ բաները, ռակետաները, որպեսի կատարի, ասենք, մարտական հանձնարարություն։ Մարդը ասում են ներդրում են արել, 4 հատ ինքնաթիռ։ Հասկանում, չի ասում ինչ արել, իբր պետական գաղտնիկա, որպիսի ժողովուրդը ասեն, տեսեք, բրավո, վերջերջո բանակի համար գումարած ասել։ Պարենի պաշարները ասել է գաղտնիկ, չի՞։ Չէ, դա գաղտնիկա միայն զոհերի թիվը։ Մեկ է գերիների։ Գերիների թիվը, դա գաղտնիկա։ Որն է ելքը, ինչ եք տեսնում այս։ Ելքի իշխանապողություն, մի միայն։ Կստիպի են զանգվածը, որը այսօր հավաքվել է։ Մենք զանգվածը, որ այդ 60-70-80,000 էական չի, ճնահաց այս դեպքում էականը, այդ զանգվածի առկայությունը նույնիսկ Փաշինյանին չստիպեց, որ գոնե համարժեք տեքստերացի, ճիշտ հակառակը, ինքը իր ամպլուայի մեջ է։ Դուք նկատի ունեք մինչև 3-ը, 3 ժամը 5-ի 6-ի դրությամբ։ Այո։ Իսկ ես ուզում եմ մի քիչ հետ գնալ։ Համեցեք։ Եկեք, տեսեք ինչից է սկսվել և ուր է ասել։ Պակաս չկա, չէ, վեկտորը ներքև չի գնում, չէ, ինքը գնում է դեպի վերև, չէ, վերև, այսինքն մի քայլ առաջ, մի քայլ առաջ, մի քայլ առաջ, շատ ժողովուրդ, ավելի շատ ժողովուրդ, ավելի շատ ժողովուրդ, հլի 4-րդ օրն է դեռ, որ սկսվել է, 4-րդ օրը, մենք 4 օրվա մեջ, ասեմ, այստեղի հավաքված բազմությունը, Ֆրանսիայի հրապարակում հավաքված բազմությունը մի քանի անգամ կրկնապատկվել է։ Դուրս են գալիս ակցիայի, դուրս են գալիս 20-30 հոգով, վերադառնում ենք 50-100, 200 հոգով։ Այնքան է եղել ինքնաբուխ ակցիա կատարելու ժամանակ, ժողովրդի եկել կանգնել են։ Իմիջիալես մի հատ լավ նորություն ասեմ, այսօր արդեն, այսօր, 3 տեղ ակցիա կատարված, որը կազմակերպի հետ ընդհանրապես կապ չունի։ Այստեղից ինչ-որ կազմակերպում է, չէ, կապ չունի, մարդիկ ինքնաբուխ դուրս են եկել, ասենք, տարբեր շրջաններում, չգիտենք էլ ովքեր են փակողները, ճանապարհ փակողները, ովքեր են։ Սա շատ լավ, ասենք, նորություն է։ Իսկ եթե հաջորդ հանրահավաքին, օրինակ, ես չգիտեմ, էլի մի երբ կլինի, հա, ինչ այդ 70,000 մարդ հավաքել է, հեշտ բան, հա, մի քանի օրվա մեջ։ Եվ ես համոզված եմ, ուղղակի չգիտեմ, իրանց այդ մտքի սահմանները որտեղ ավարտում, հիշում եք Նիկոլա ասում էր, թե երբ որ ես հասկանամ, ժողովրդը պահանջի, որ ես պիտի հեռանամ, մենք կհեռանանք առավել ևս պատրաստ են կանգնել պատիտակ գնդակահարվելու բան, սենց էլ Մարիամիկը ծոցս քնի, ես անի, այն անի, գիտեք, մի քիչ բաներ կա էլի, Հանրապետության գլխավոր գերագույն ստախոսը, ինքը փչան էլի, գեղացի փչան Թոդորոսը էլի, չգիտեմ, ես մի քանի անգամ հարցրել եմ, ասա ինչքան մասը հավաքվի, որ դու գնաս, ասա հավաքենք, ինչքան մարդ լինի փողոցում, որ դու հասկանաս պիտի գնաս։ Պարզ չի, ինչքան է լինի, չի գնալու, չէ, բա պարզա, չէ, իհարկե պարզ չէ, այդ ժողովուրդ է որոշում, ես հայտարարում եմ, դուք հավաքվում եք, 70-ը կլնեք 100-ը էլի կասի հանրային պահանջ չկա, չէ, այդ ձև չի, այդ ձև չի, կլինեն, բայց ինչի 3 չկարողացան անեին, ասեմ, ինչի 3 ամբողջ ուժերը կենտրոնացել էր խորհրդա ազգային ժողովում, չէ, ճիշտ է, տեսակ արդգործ նախարարություն ոս դրոշը դրեցին Արցախի, ընդեղ էլ կային ոստիկանություն, մի կողմ քաշվեցին, ժողովուրդը շատ էր, գիտեք, մի ձև մտածեք, որ ունեցած չունեցածները 10-20,000 ոստիկան, չի՞։ Իշխանությունն է դες մտածում, ես չեմ։ Չէ, իշխանությունը սխալվում է։ Ոստիկանության հետևը երկար թաքրվել չի ստացվելու։ Եթե այսօր Նիկոլը կարողանա ընդամենը 5,000 մարդ բերի հրապարակ, ես կասեմ բրավո, 5,000 մարդ կարա հավաքի իր ռեսուրսներով բերի, բացի այն, որ նույն ոստիկաններին քաղաքացիական հագուստ հագցնի բերի շարին դեղ, կարա այդքան բան անի, չի կարենալու, իրա վրա ծիծաղում է ամբողջ ազգը, իրանք իրանց խուտու տալով, իրականությունից կտրվելով, մի քանի փնտի օլիգարխ ընդեղ եղանակ ստեղծելով, ծապ տալով, ում եք ձեր առում, իրանք իրանց, ընդամենը, եթե լուրջ իրանք իսկապես մտահոգություն չունենային, այդ վարքագիծը չէին դրսևորի։
Ինչի՞ վրա ենք ծապ տալիս։ Ուղղակի բանը էլի, ինձ համար հետարքիր է, միգուցե հոգեբուժ ուղարկեք միատեն։ Պարոն Ախյան, ավարտում ենք, իսկապես կարևոր է, մեջ բերեմ ու մի քանի րոպե սրան նվիրենք։ Անկարան Երևանից պահանջում է ճանաչել Կարսի պայմանագիրը և հայտարարել, որ Թուրքիայից հողային պահանջներ չունի։ Տուն տունիկը ժպիտերն ավարտվեցին։ Չավուշօղլուի հայտարարությունը Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանների վերաճշգրտման մասին հենց դա է նշանակում։ Ռուբեն Մելքոնյանն է ասել, հայտնի թուրքագետ, ԵՊՀ արևելագիտության ֆակուլտետի դեկան։ Համաձայն եք։ Ինչին համաձայնում, Չավուշօղլու ասացի է։ Չէ, որ այս տուն տունիկը ավարտվել է, ժպիտները ավարտվեցին, մեզ ստիպում են ճանաչել Կարսի պայմանագիրը։ Դա Նիկոլն է ասել։ Չէ, Ռուբեն Մելքոնյանն է ասել։ Ռուբեն Մելքոնյանն է ասել։ Ես չգիտեմ, իրանք մասնագետ են, թե որտեղ, եթե հելա օֆիցիալ հայտարարություն։ Չավուշօղլուի այդ ճշգրտասահմանների ճշգրտման մասին հայտարարությունը, պարոն Մելքոնյանի խոսքերով, դրա վկայությունն է։ Ուրեմն ասեմ, Արտակ ջան, ես կարող եմ ձեզ բերել բազմաթիվ հոդվածներ, թերթեր, իմ տված հարցազրույցներ, երբ որ խոսում եմ Թուրքիայի մասին, ես թուրքական մամուլին տված հարցազրույցներ, միշտ ասել եմ, այսօրվա սահմաններով Թուրքիա, ինձ ասել են, դուք չեք ճանաչում Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, ասել եմ, սահմանները չեք ճանաչում, ասել եմ, չէ, չեմ ճանաչում, և նման բան անողը դա, գիտեք ինչ կա, ուղղակի Թայլանդ երկրորդը կարադառնա մեր ազգի համար, ո՞նց կարելի է ճանաչել, ո՞նց կարելի է ճանաչել, գիտեք ինչ կա, մենք այսօր լուրջ խնդիր ունենք ցեղասպանության ճանաչման, հետևանքների վերացման, տարբեր ասենք այնտեղ խնդիրներ կան, ունեցվածքի իրավունքների վերականգնման, չէ՞ որ մեր պապեր եղել են այդ երկրի քաղաքացիներ, չէ՞, հրճիճում ենք այնտեղից ենք եկել, մեր փախել են, երեխա են եղել, մանկական միջոցով բան եկել են, մինչև իմիջայլուց ասա, որ մինչև 1964 թվականը, օրինակ իմ տատիկիս անձնագրի մեջ գրած էր ծննդավայրը Թուրքիա, եղել են քաղաքացիներ, և մեր տարբեր այնտեղ բաներ կա, ուրեմն դա կլինի ամենամեծ պետական դավաճանությունների, հերթական կլրացնի պետական դավաճանությունների ցանկը։ Որպեսզի դետալների մեջ չմտնենք, ժամանակ չկա, դուք բացառում եք, որ Թուրքիան մեր առջև նման խնդիր կդնի։ Թուրքիան ով է, որ խնդիր դնի։ Ինչի պետք է մենք Թուրքիայի ընդհանրապես մեր առջև դրած խնդիրը քննարկենք։ Որովհետև մենք Թուրքիայից շատ ենք ուզում այդ սահմանը բացել։ Ահա, այ դա ուրիշ բան, մենք խաղաղություն ենք մուրում, նայել ասում ա, որ մուրալ, հա, նայել ասում ա, եթե ուզում եք, լավ, այդ ժողովուրդը չի հասկանում, որ այդ խաղաղությունը ոչ թե մենք ենք մուրում, այս իշխանությունն ա մուրում նախ, որին պարտադրում ա արևմուտքը, ինչու, դա էլ կարող եմ ասել, որովհետև խաղաղության պայմանագրերը ստորագրելուց հետո ասել են, որ ռուսները էլ մեզ պետք չեն, ռազմաբազաները պիտի անել այստեղից, մենք թշնամի չունենք արևան պետություն, մենք ունենք առանց հասկանալու, որ այդ ընդամենը թղթեր են, այդ պայմանագրերը, և մայրիկ կկվի կարգավիճակում անընդհատ զիջելու են, չարեցիր, սա արեցիր, հաջորդն են դեմ տալու, ես էլ արեցիր, այդ մյուսն են մտածելու, և այսպես շարունակ, մինչև ո՞նց է, մենք ասենք մարդկային հարաբերությունների մեջ ո՞նց է, կանում եմ ժամանակ, երբ որ կանում դեմը ասում է ստոպ, ստոպ, երբ որ ուժը տերիքում է, կամ կներեք են իրա ասած բառը դուխը տերիքում է, կանգնեց ասած վերջացավ այստեղ, իսրանք անընդհատ ուզում է զիջեն, իրանց պետք է մի բան, աթոռը պահել, ինչ հայրենիք, մի երկրի վարչապետ, որ ասում է ձնո ծառերը մեզ պետք են, հա, դե լավ ասում է, մի 10 կիլոմետր ես կում, 10 կիլոմետր են կում, էլի, մտում ինքը բանա, մի գեր հզուր տերության վարկապետա, խեղ ծարեր, ձնոց ծարերը մեզ պետք են, թարսի պես էլ սաղ ձնա է մեր ծարերը, ես անհայրենիք մարդկանց համար, ոչ ինչ էլի, մի քիչ ես կում, մի քիչ են կում, բանսնց, միջդեր, տեսեք, Ռուսաստանի ման հզոր պետություն է, չէ, կուրիրան կղզիներ, որ ոչ ինչ բան են, էլի, Ռուսաստանը մեր չափխել չունի, հա, մեր չափխել չունի, շնորհակալություն հարցազրույցի համար, վերադարձ հիմնադրամի նախագահ Արագած Ախոյանն էր Պաստինֆոյի տաղավարում, շնորհակալություն ուշադրության համար. We'll be right back.